Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Բարև ձեզ, եթերում մանրամասներն են, ես Դավիթ Ստեփանյանն եմ, եւ մոտակար օպերներին ներկայացնելու եմ իմ հերթական վերլուծությունը. Սկսենք իրավիճակից, որը հիմա տեղի ունենում, որը հիմա ծավալվում է Արցախի ներկայացուցչության մոտ, Երևանում. Իրավիճակը բավականին լարված է, մարդիկ նյարդայնացած են, քաշքշուկ է տեղի ունենում, նոր իմացանք, որ փաստորեն քաշքշել են, փորձել են քաշքշել նախկին նախագահ Հարայք Հարությունյանի եղբորը. Եվ պահանջում են, որպեսզի վերջին Արցախի նախագահը Սամվել Շահրամանյանը պատասխան տա, պատասխանի իրենց հուզող հարցերին. Ինչ կարելի է առաջին եզրահանգումը, որը կարելի է անել այս իրավիճակից, հետևյալն է. Արցախցիները դժգոհ են, արցախցիները ունեն հարցեր, որոնց չի տրվում պատասխան. Եվ դա այդ դեպքում, երբ որ փաստացի այսօր Հայաստանի Հանրապետությունում, Երևանում, Արցախի ներկայացությունում գործում է կառավարություն, որը Արցախի կառավարություն, որը հավաքվում են այնտեղ մարդիկ, նիստեր են անում, ինչ-որ հարցեր են քննարկում, բայց քաղաքացիների հարցերի պատասխանը չկա։ Հարց է առաջանում, ինչով են զբաղված այդ մարդիկ։ Երեք, Սամվել Շահրամանյանը ստորագրել է հերթական հրամանագիր, հոկտեմբերի 1-ից լղը բոլոր պետական և համայնքային ծառայողներին աշխատանքից ազատելու մասին։ Բացառությամբ բարձրաստիճան պաշտոնյաների և այդ պաշտոնյաների ցանկում են ինքը Շահրամանյանը, ամբողջ պետական ապարատը, ազգային ժողովի պատգամավորները, անվտանգության խորհրդի քարտուղարը, դատավորները Արցախի Հանրապետության, գլխավոր դատախազը, մի խոսքով ամբողջ պետական ապարատը շարունակելու է աշխատել։ Այս հրամանագիրը, մնաք ինձ մոտ, առաջացնում է մի շարք հարցեր։ Հարց համար 1. Եթե բոլորին աշխատանքից ազատել են, եթե Արցախի Հանրապետությունը այլևս գոյություն չունի, ինչով են զբաղվելու Արցախի Հանրապետության նախկին, ըստ իս, նախկին ղեկավարությունը, որպեսզի մի բանը դրա համար ստանան աշխատավարձ։ Ինչ են նրանք անում, եթե նրանք ինչ-որ բան անում են, ինչու են մեր հայրենակիցները դժգոհ, ինչու են արցախցիները հավաքվել Արցախի ներկայացության մոտ և պահանջներ են ներկայացնում և պահանջում են, որպես Շահրամանյանը և մնացածները պատասխան տան։ Ուրեմն նրանք կարելի է ասել, չեն աշխատում, ուրեմն աշխատում են ինչ-որ այլ ուղղությամբ։ Հարցերը բազմաթիվ են, եթե նրանք փորձում են լուծել այն հարցերը, որոնք հուզում են այսօր մեր հայրենակիցներին, ես կարծում եմ առաջինը պետք է լուծվեր մեր հայրենակիցների սեպտեմբերյան աշխատավարձի հարցը, արցախցիների, ուսուցիչների, ոստիկանների, հրշեջների, այնի աշխատակիցների, որոնք միջև վերջին օրը կատարել են իրենց պարտականությունները և աշխատել են։ Ես գիտեմ, որ այդ մարդիկ միջև այսօր աշխատավարձ չեն ստացել։ Եվ դրա փոխարեն աշխատավարձ պետք է ստանան ոչ միայն սեպտեմբերի համար, այլ հոկտեմբերի 1-ից նաև սկսած պետական ապարատի պաշտոնյաները, որոնք ոչ մի բանով այսօր չեն զբաղվում։ Ինչու եմ ես վստահ, որ ոչ մի բանով չեն զբաղվում, որովհետև արցախցիները գտնվում են ներկայացուցչության մոտ և բողոք ունեն։ Եթե նրանց հարցերը լուծվեր, իսկ նրանց հարցերով այսօր բացառապես զբաղված է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, նրանք չէին հավաքվի այնտեղ։ Հարցերը շարունակվում են, սա ընդհանրապես սոցիալական հարցն է։ Կարծում եմ շատ կարևոր է հաշվի առնելով այն, որ միջև այսօր կան մեր հայրենակիցներ, որոնք եկել են Արցախից, որոնք ապրում են մեքենաների մեջ։ Ես անձամբ եմ տեսել այդ մարդկանց, որոնք ապրում են լքված դպրոցների սպորտադահլիճ, սպորտդահլիճներում։ Այսինքն կան հարցեր, որոնք այո անհապաղ պետք է լուծվեն։ Եվ ես կարծում եմ, որ ավելի կարևոր է նրանց հարցերը լուծվի, քան թե վճարվի Շահրամանյանի աշխատավարձը, որը նստած ՀՀ-ում Արցախի ներկայացությունում չգիտեմ ինչով է զբաղված։ Ինչևէ, հրամանագրով նաև սահմանվում է, որ 23 թվականի հոկտեմբերի 1-ից Արցախի Հանրապետության անունից տրվող փաստաթղթերը վավերական են։ Ես չգիտեմ ինչ է սա նշանակում։ Ես պատասխանը չունեմ։ Սա նշանակում է պետության ներսում պետություն, սրան եք ձգտում, պարոնայք, ինչի համար։ Ինչ կարիք կա այս ամենում։ Ես գիտեմ, միգուցե Արցախի ղեկավարությունը
ունի ինչ-որ ռազմավարական, տակտիկական պլաններ, որոնք մենք չենք հասկանում։ Եթե ունեք, պարունեք, դուրս եկեք եւ բացատրեք, մենք էլ հասկանանք։ Ինչո՞վ եք դուք զբաղված այդ ներկայացուցչությունում։ Արդյոք վերոհիշալ պաշտոնյաները, թեկուզ եւ հասարակական հիմունքներով շարունակելու են պաշտոնավարել միջև 24 թվականի հունվարի 1-ը կամ դրանից հետո։ Սա էլ է հարցերի հարցը։ Շահրամանյանը այսօր հայտարարել է, որ Արցախի հանրապետությունը լուծարված չէ։ Ինչ է նշանակում լուծարված չէ։ Իր հրամանագիրն է, որ հունվարի 1-ից լուծարվում է։ Եթե հունվարի 1-ից է լուծարվում, ինչու է հենց հունվարի 1-ից լուծարվում։ Ինչով է նա պատրաստվում զբաղվել միջև հունվարի 1-ը, լինելով Երևանում։ Ես, գիտեք, բարձրաձայնում եմ այս հարցերը եւ ես անձամբ չունեմ պատասխաններ։ Ես կարող եմ միայն ենթադրել, որ հավատարիմ մնալով իր ռուսական абсолюгаի, ես չգիտեմ հայերեն դա ոնց է կոչվում, շատ ռուսերեն շատ լավ բառ կա, абсолюга։ Հավատարիմ մնալով այդ ֆունկցիաներին, Արցախի ղեկավարությունը ցավոք սրտի շարունակում է հերթական ինտրիգաները հյուսել։ Եվ այդ ինտրիգաները հյուսում է մեր ժողովրդի մեջքի ետևում։ Այլ բացատրություն այս ամենին ինչ որ կատարվում է, ես ուղղակի չունեմ։ Չունեմ, որովհետև որևէ տրամաբանության այս ամենը մտցնել ինչ որ որևէ տրամաբանության տակ, կարծում եմ անհնար է։ Հարցեր։ Ինչ են անում այս մարդիկ, ինչ են պատրաստվում անել։ Ես հուսով եմ, որ չնայած ես այսպես ասեմ, անկեղծ ասեմ, ես առանձնապես հույսեր չունեմ, որ Շահրամանյանը իր այդ խոստումը կկատարի եւ հանրայինի եթերում հարցազրույցի ժամանակ կպատասխանի մարդկանց հարցերին։ Ես չեմ կարծում, որ նա դա կանի։ Ինչևէ, ես տեսնում եմ միայն վախ նրա աչքերում, ես տեսնում եմ վախի հետ մեկտեղ ցանկություն նսեմացնել մեր հայրենակիցներին, նսեմացնել արցախցիներին եւ շարունակել վաճառել նրանց շահերը, շարունակել օգտագործել նրանց իր սեփական շահերը եւ այդ բանդայի, կլանի շահերը, որը հավաքվել է նրան արչեւ սպասարկելու եւ նաեւ փորձել սպասարկել դրսի տերերի շահերը։ Այլ բան ես չեմ տեսնում։ Ինչ է նշանակում գլուխդ կջարդեմ։ Իսկ ընդհանրապես սա ինչ լեքսիկոն է։ Այդ մարդուն բնութագրումը չէ այդ ամենը, սա ինչ վերաբերմունք է։ Ես դրիվ հասկանում եմ արցախցիներին, ես հասկանում եմ նրանք ինչ են ուզում, բայց ես չեմ հասկանում ինչ է ուզում նրանց արդեն նախկին ղեկավարությունը։ Ինչևէ, այս վերլուծության ժամանակ ես ավելի շատ հնչեցրեցի հարցեր, քան տվեցի պատասխաններ։ Սա իմ մեղավորությունը չէ։ Կարծում եմ, որ արդեն մոտ ապագայում մենք կկարողանանք ստանալ այդ հարցերի պատասխանները եւ անպայման կիսվել ձեզ հետ։ Իսկ մենք շարունակում ենք մեր եթերը հերթական հարցազրույցով։ Մեր հյուրն է քաղաքական վերլուծաբան, որը մեզ տեսակապով է միացել, Բորիս Նավասարդյանը։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Բարև ձեզ։ Պարոն Նավասարդյան, ինչ է կատարվում Արցախի ներկայացուցչության ներսում։ Ես փորձում եմ գտնել պատասխանը, ինչ է կատարվում ներսում, սկսած նրանց ժամանման օրվանից, երբ որ նրանք եկան Երևան։ Ինչով են զբաղված այդ մարդիկ, ինչ են նրանք ուզում եւ ում շահերն են սպասարկում, որովհետեւ ենթադրել, որ նրանք սպասարկում են մեր ժողովրդի շահերը, արցախցիների շահերը, որոնք ժամանել են Հայաստան եւ ունեն բազմաթիվ խնդիրներ, ես չեմ կարող, որովհետեւ հակառակ դեպքում այդ մարդիկ չէին հավաքվի ներկայացուցչության մոտ եւ պահանջներ չէին ներկայացնի։ Իրականում այդ մարդիկ անտեր են մնացել եւ այսօր միակ մարմինը, որը զբաղվում է նրանց հարցերով, դա Հայաստանի Հանրապետության կառավարությունն է։ Ես ներողություն եմ խնդրում էմոցիաների համար, բայց ես օրինակ պատասխանները չունեմ։ Եկեք փորձենք իրար հետ միգուցե տրամաբանենք եւ հասկանանք։ Խնդրեմ։ Ես իհարկե չեմ կարող ներկայացնել կոնկրետ ինչ են քննարկում ներկայացուցչում, այնտեղ հավաքված Արցախի նախկին պաշտոնյաները։ Բայց ընդհանրությունից դա կարող է լինել այն, որ իրենք հավաքում են ինչ-որ շատով դերակատարության կապված արցախցիների ճակատագրերի հետ, ինչպես այստեղ արդեն սոցիալական խնդիրների, ֆինանսական խնդիրների ուսումամբ, այնպես էլ միգուցե փորձում են քննարկել, ինչպեսի կարող է լինել ապագա Լեռնային Ղարաբաղի արցախի համատեքստը։ Բայց ես կարծում եմ, որ այն ապրիկներ, որ մենք ունենք իրենց գործնալության հետ կապված, որ չկարին է ինձ մասում,
Արդեն ապացուցել են, որ նման քիչերի ուժման համար բավարար ուժեր կամ պատասխանատվություն ունեն այդ մարդիկ. Որոշ դեպքերում դա իրենց մեջ դեպքերում միգուցե հանգամանքների, բայց ինչպես ասում են անգլերեն, այսինքն դրանց, ովքեր պարզապես ոչ մի սխալ իրենց գործողություններին չեն կատարել, բայց արդյունքը նա է, որը կա, ուրեմն իրենց բախտը չի բերել. Ամեն դեպքում արդյունքը շատ հստակ է. Եվան կառույցներին, որոնք գործել են Արցախում վերջին տարիների ընթացքում, որևէ լուրջ գործ հստակել չի կարելի։ Ես համաձայն եմ, որ միգուցե հայաստանում դա ձևավորել ինչ-որ կառույց, որը ամբողջ համալիր հարցերով զբաղվելու է Արցախային քաղաքի, բայց այդ կառույցները հատկապես առանձնացած շատ կարող լինել նաև պաշտոնյաների, որոնք պաշտոնավարում են Արցախում մինչև այս տարվա սեպտեմբերը։ Պետք է փնտրել ավելի արդյունավետ, ավելի պատասխանատու, ավելի կոմպետենտ և սրտացավ մարդկանց։ Տեսեք, պարոն Նավասարդյան, բոլորի մի վերջերս հանդիպում եղավ Սամվել Բաբայանի հետ և Սամվել Բաբայանը ըստ էության հենց հայտ է ներկայացրել, որպեսզի ինքը ղեկավարի այդ պրոցեսը, որպեսզի ինքը նույնիսկ մանրամասնորեն բացատրել է, թե ինչպես կարելի է դա անել, բնակեցնել, վերաբնակեցնել մեր հայրենակիցներին Արցախի ժամանած առաջի հերթին Սյունիքի մարզում, ինչպես դա կարելի է անել, ինչ գումարներով, ինչպես, այսինքն խոստացել է կազմակերպել այս ամենը։ Այս ձեզ, կարող է Սամվել Բաբայանին տրվել այս դերակատարումը և որքանով նա կարող է հաջողել այստեղ։ Ես կարծում եմ, որ որևէ անձնական նման այդ չի կարող ներկայացնել, քանի որ պատասխանատվությունը ապագայի համար և հետագայի համար Հայաստանի կառավարությանն է այսօր, իսկ Հայաստանի կառավարությունը պետք է որոշի, թե ովքեր պետք է այդ բոլոր գործառույթները իրականացնեն։ Սկան որևէ դին, որևէ հենարան, հայության որևէ ընդրական գործընթացներին մասնակցությունը, կամ այնտեղ կառավարական կառույցների ձևավորումը, դրանք այլևս չեն կարող ուրնական հանգամանքը լինել, ըստ որոնց պետք է որոշվեն մարդիկ, որոնք ղեկավարելու են այդ գործընթացը ու իրականացնելու են անհրաժեշտ գործառույթները։ Ամեն դեպքում կարծում եմ այստեղ որևէ կապ ընդրության մեջ չի կարող ունենալ մարդու ցակում և իր նախկին կարիերան։ Առաջին և հիմնական ճախորոշիչը պետք է լինի ցանկացած անձի փառավարչական և պրոֆեսիոնալ հմտությունները։ Դա կարող է լինել և պարանցքում ծնված, և համաձորում ծնված, և այդեկում կամ որևէ այլ հասկանալիության շնորհիվ ծնված և աշխատած։ Քննարկվում է նաև հետևյալ վարկածը, որ մեր արցախցի հայրենակիցները կարող են վերադառնալ հայրենիք։ Ըստ ձեզ, արդյոք դա հնարավոր է այսօրվա պայմաններում, հաշվի առնելով այն աշխարհակայական խաղերը, որը շարունակվում են Արցախի շուրջ, և եթե հնարավոր է, ինչ պայմաններում դա կարող է տեղի ունենալ, ինչ պայմաններ են անհրաժեշտ դրա համար։ Այսօր ակնհայտորեն պայմաններ չկան, որպեսզի արցախյան հայերը կարողանան վերադառնալ իրենց հայրենիք։ Այն հավաստումները, որ մենք ասում ենք բացի իշխանություններին, բոլորովին չեն համապատասխանում այն գործողություններին, որոնք արվում են։ Այսինքն նույնիսկ իր համալիրի կամանումը Ստեփանակերտ խոսում է նրա մասին, որ արցախցիներին որևէ այլ բան չի սպասում կամ նվաստացումներ և կնշումներ տարբեր տեսակի և իրենց իրավունքների խախտումներ։ Ուրեմն մեր միակ նպատակը պետք է լինի այս պահին որքան հնարավոր է առաջ արցախցիների Հայաստանում բնակելու և ապրելու հարցերը։ Եթե իրավիճակը փոխվի և մենք տեսնենք երաշխիքներ, որ իրենք կարող են վերադառնալ Արցախ և ապրել մգտան իրավունքների պահպանման և արժանապատվության պահպանման պայմաններում, ապա կխոսենք դրա մասին,
այս պահին նման հեռանակար չի երևում։ Ուրեմն պետք է կենտրոնանալ Հայաստանում այդ մարդկանց ապրելու խնդիրների լուծման վրա։ Տեսեք, պարոն Նավասարդյան, շատ ճիշտ նշեցիք, որ պետք է կենտրոնանալ Հայաստանում ապրելու վրա, նրանց պայմանները լուծենք։ Ես որպես հարկատու պատրաստ եմ շարունակել աջակցություն ցուցաբերել այդ պրոցեսին, կարծում եմ դուք եւ նաեւ ցանկացած Հայաստանում ապրող մարդ։ Բայց ես պատրաստ չեմ ոչ մի հարկերով, այլ նաեւ բարեկեցություն։ Միանշանակ, բայց ես պատրաստ չեմ վճարել աշխատավարձ Սամվել Շահրամանյանին, այդ ամբողջ խմբակին, որը այսօր եկել պատասպարվել է Արցախի ներկայացուցչությունում եւ չգիտեմ ինչով է զբաղվում։ Ըստիս զբաղվում է քաղաքական ավանտյուրաներով եւ առաջին հերթին սպասարկում է դրսի շահերը, իրենց տերերի շահերը եւ մտածում է առաջին հերթին, կներեք, ես շատ կտրուկ եմ խոսում, բայց ես այդպես եմ մտածում եւ ես խնդիր չունեմ դա արտահայտելու։ Եվ առաջին հերթին զբաղվում է իր կաշվի մասին, է մտածում եւ իր գրպանի։ Ինչու՞ մեր ղեկավարությունը ձեզ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, որը տրամադրում է այդ ամբողջ գումարները։ Պարզ է, որ այդ աշխատավարձները օթիշ չեն իջելու, մեր գրպանից են տրամադրվել։ Ինչու ընդհանրապես այդ խմբակի գործունեությունը չի կասեցնում։ Կարող է ստեղ ինչ-որ պլաններ կան, ստրատեգիական հաշվարկներ կան, որոնք մենք չգիտենք։ Ըստ ձեզ։ Ես չեմ ուզում որևէ դավադրական տեսությունների կամ վարկածների հետևից գնալ, թե ինչ կադրայի հետևում։ Բայց մի բան ակնհայտ է, որ Հայաստանի օրենսդրությունը հակասում է որևէ մեկին վարձատրել, եթե նա աշխատանք չի կատարում։ Այսօր պարզ չի, ինչ աշխատանք կատարում են կամ կարող են կատարել միակտի պաշտոնյաները Արցախի Հանրապետությունում։ Ուրեմն նաև իրենց որևէ վարձատրություն ապահովելը անպատվորինական։ Ես նաև կենտրոնանալ է անխնդրի մասին, որոնք կարծես թե սոցիալական ծնցերում եվրոպական միջոցներին բացվածվում են պետական սեկտորի այլ ներկայացուցիչներ ասած։ Այո, ուսուցիչների աշխատավարձերը սեպտեմբերի համար չի վճարվել եւ մնացածի։ Այն դեպքում որ մարդիկ աշխատանք են կատարել։ Եվ միանշանակ այս խնդիրը պետք է լուծվի։ Այո։ Ես նաեւ այն խնդիրը, որը կարծես թե դրված է, որ այս մարդիկ ապահովեն աշխատանքում Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն այդ այո, եթե այստեղ որևէ պարտավորություն է ունի Հայաստանի Հանրապետությունը, իսկ ինչով ունի այդ պարտավորությունը, պետք է հնարավորինս արագ և արդեն լուծել հարցերը։ Բայց եթե խոսքը գնում է պաշտոնյաների մասին, որոնք անելիք չունեն, որոնք ոչ ուսուցիչ են, ոչ մանկապարտեզ է աշխատող, ոչ բուժ հիմնարկների աշխատողներ են, ինչ վարձատրության մասին կարող է լինել խոսքը։ Պատգամավորների Արցախի խորհրդարանի որևէ կառույց, որը զբաղվում է կենտրոնացված ձևով Արցախի հարցերում, եւ արդեն միգուցե ներգրավված կլինեն նաեւ նախկին Պաշտոնյաններ Արցախին, հենց այն սկզբունքով, որ իրենք կարող են արդարավետ աշխատել։ Ուրեմն բնականաբար նրանց հարցը կլուծվի, բայց այն պաշտոնների համար, որոնք այլևս գոյություն չունեն, եվ եթե նույնիսկ Արցախի նախագահի ստորագրությամբ այդ գործառույթները նրանք չունեն հունվարի 1-ից, այդ փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության համար որևէ իրավական հիմք չունի։ Հայաստանի Հանրապետության հիմք ունի կոնկրետ աշխատանքը, որը կատարում են մարտից սկսած սեպտեմբերի 20-ից։ Դրանից հետո որևէ Տեսեք, պարոն Նավասարդյան, սկզբից այդ խմբակը, կներեք, այլ ձև ես նրանց չեմ անվանելու, սկզբից հայտարարում էր վտարանդի կառավարության մասին Հայաստանում։ Հիմա այդ մարդիկ փորձում են գործունեություն ծավալել և մեծ հաշվով նրանց արածը տրանկնում է հետևյալ տրամաբանության մեջ, պետություն պետության ներսում։ Սա արդյոք մեզ համար վտանգներ չի ներկայացնում, չի կրում, հաշվի առնելով, որ Ադրբեջանը նստած ինչ-որ բան է մանգալի, պատճառ է մանգալի, որ հերթական անգամ սա օգտագործի մեր դեմ։ Չեն կարող վաղը մեզ մեղադրել, որ մենք սեպարատիզմ ենք բուծում Հայաստանում, որ մենք պատրաստվում ենք ռևանշիզմով զբաղվել, վտարանդի կառավարություն եւ այլն եւ այլն եւ այլն։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը շատ այսպես ասեմ, վարպետորեն է այդ հիմքերը ստեղծում, բայց ասենք սրա հիմքը, սրա
նպատակը որն է, սա արդյոք վնաս չի ներկայացնում մեզ, նաև հաշվի առնելով, որ մենք ունենք այսօր բանակցային պրոցես Ադրբեջանի հետ. Որպեսզի որևէ որոշում գործընթաց ունենք, մենք պետք է հասկանանք իրավիճակը ամբողջությամբ, բոլոր մանրամասներով. Եվ առաջին քայլը, որը պետք է արվի այդ երկրում, դա բոլոր բացատրություններ ստանալ Արցախի ղեկավարությունից, թե ինչ պայմաններով են ստորագրվել տարբեր հաստատություններ, ինչպես այն փաստաթուղթը, որտեղ նշված է, որ Հայաստանի զինվորական ուժերը մտնվում էին մինչև սեպտեմբերի 20-ը Արցախում. Եվ որտեղ են այդ զինված ուժերը, ինչ եղան, չքվեցին։ Բոլոր բացատրությունները Պաշտոնյաններից, որոնք կապ ունեն, եւ ոչ միայն Պաշտոնյաններից, մենք գիտենք, որ այնտեղ որոշումները հայվային մասնակցության, որոնք որևէ կոնկրետ պաշտոն ունեն։ Այդ բոլոր հանգամանքները, բոլոր մանրամասներով պետք է իմանանք։ Մականունավոր մարդկանց կողմից։ Այո, այդ թվում նաև իմանանք, ինչպես է ստորագրվել այն փաստաթուղթը, ըստ որի լուծարվում է Արցախի հանրապետությունը։ Եվ միայն այդ բոլոր հանգամանքներով, պատկերացնելով, թե ինչ հետևանք նրանք կարող են ունենալ, եթե կարող են ունենալ երկրականության տեսակետից, մենք կարող ենք որոշել, թե ինչ աշխատանք ենք անում դիվանագիտական, արտաքին քաղաքական, կապված Արցախի ապագայի հետ։ Վիճակի առումով եւ այդտեղ բնակվող մարդկանց կատագրի հետ կապված։ Այսօր խոսել վտարանի կառավարություն, առաջնահերթ հանգամանքները, կամ խոսել որևէ կառույցի ձեռավորման, որոնք Արցախի հետերով են զբաղվում, չի կարելի։ Դա կլինի հարցախնդրություն, և դա կլինի քայլ, որը այո, միայն դժվարացնելու է այն բարդ գործընթացը, որի մեջ այսօր գտնվում է Հայաստանը և Ադրբեջանը դիվանագիտական տարբեր նախաձեռնությունների և բանակցությունների առումով։ Տեսեք, պարոն Նավասարդյան, ես գիտեմ, որ դուք ունեք բավականին մեծ փորձ, որպես փորձագետ այս երկար տարիներին ընթացքում հայ-ադրբեջանական կարգավորման պրոցեսում հասարակական հիմունքներով, հասարակական մակարդակով։ Այսօր, այս վիճակում, որը այսօր կա, մենք արդեն հասկանում ենք, որ կապել որևէ հույսեր Շահրամանյանների հետ, որ նրանք կարող են նպաստել մեր հայրենակիցների խնդիրների լուծմանը, վերադարձին, վերաինտեգրմանը կամ Հայաստանում վերաինտեգրմանը, ես կարծում եմ, սա արդեն ապացուցված փաստ է, ես կոնկրետ որևէ հույսեր նրանց հետ չեմ կապում։ Այնուամենայնիվ, մեր հայրենակիցների խնդիրները ինչպես պետք է լուծվեն, օրինակ, անհրաժեշտ է նրանց անհապաղ տալ փախստականի կարգավիճակ, այդ փախստականի կարգավիճակը ինչ է տալու նրանց, ինչ է տալու մեզ, ինչպես պետք է, ինչ իրավաբանական կարգավիճակ մենք պետք է տանք նրանց, որպեսզի նրանց շահերը առավելագույն պաշտպանվեն, եւ որպեսզի մենք կարողանանք սա օգտագործենք Ադրբեջանի հետ հետագա բանակցություններում, վերջը վերջո տեղի ունեցել էթնիկական զտում, ես նորից եմ ասում, Շահրամանյանները սրա մասին նույնիսկ չեն էլ խոսում, եւ մենք պետք է հասկանանք, ոնց ենք անում, որ մեր հայրենակիցներին հնարավորինս պաշտպանենք եւ լուծենք նրանց խնդիրները, այդ թվում նաեւ Ադրբեջանի հաշվին, ինչու ոչ, որը զրկել է նրանց հայրենիքից փաստացի։ Ես կուզեի ձեր կարծիքը իմանալ։ Եթե խոսենք անձանց մասին, ես ինչ բան կարող եմ իմանալ Ավետ Շահրամանյանի մասին, քանի որ ինքը չի հասցրել իրեն դասավորել արտիստային գործիչներից, որը հրապարակային գործունեություն չի սպառ։ Բայց ինչ վերաբերում է նախագահներին Արցախում, կարելի է ասել, որ նրանք զբաղվել են ամեն ինչ հնարավոր է, եւ այն, ինչ մենք այսօր ունենք Արցախի հետ կապված, ոչ միայն Ադրբեջանի մեջ, նա նաեւ մեղքներ եւ Արցախի եւ Հայաստանի իշխանությունին, որոնք չեն կարողացել հաճին ավելի ընդունելի լուծում տալ։ Եվ մինչև 2020 թվականի պատերազմը եւ դրանից հետո, այնպես որ խոսել, որ այդ մարդիկ կարող են ինչ որ հեռանկարային ներկայություն ցավալել այսօր, ապելով, ինչ վերաբերում է նրան, թե ինչ կարգավիճակ պետք է ստանան արցախցիները, դա ոչ այնքան
իմ հայրենիքի իրավաբանների նահանգման հարց է, բայց որքան ես հասկանում եմ, պաշտպանի կարգավիճակ կարա հակասեր Հայաստանի Հանրապետության օրենքներին և միջազգային իրավունքին։ Քանի որ պաշտպանի կարգավիճակը հիմնականում դրա համար է, որպեսզի մարդ պաշտպանված լինի իր նախկին երկրում ապրելու հնարավորությունից և պաշտպանության տակ գտնվի այն երկրում, որտեղ գտնվում է։ Նման պաշտպանի կարգավիճակ արցախցիների Հայաստանում բնակվելու համար անհրաժեշտ չէ։ Նրանք արդեն գտնվում են այն երկրում, որտեղ իրենց ոչ մի բան չի սպառնում։ Եվ դա կարող է համաբանորեն միգուցե այդքան համոզի չի հնչել, բայց կան իրավական նորմեր։ Այդ իրավական նորմերը աշխատում են նաև միջազգային մակարդակով։ Այսօր պաշտպանի կարգավիճակ տրամադրելը նրան կարող է իմաստ ունենալ այն դեպքում, եթե իրենք ցանկանային կամ հնարավորություն ունենային գնալ որևէ այլ երկիր, և այդ գնալը պայմանավորված լիներ Հայաստանում իրենց ապրելու անհնարինության մասին։ Հա, կապված լիներ անհնարինության հետ։ Նման հանգամանք մենք չունենք։ Ուրեմն ես կարծում եմ, որ լավագույն կարգավիճակը, որ կարող է այսօր լինել, դա բռնի տեղահանված մարդկանց կարգավիճակն է, ին իմանալով միջազգային դրա վերաբերյալ շատ հստակություններ չկան, ինչ իրավունքներ է դա ենթադրում և ինչ կարող է ծագել այդ կարգավիճակը ստանալուց հետո։ Բայց կարծում եմ, այդ հարցը կարելի է բացահայտել միջազգային հարթակներում, և այդ բռնի տեղահանված անձի կարգավիճակը պետք է ենթադրի այնպիսի պայմանների ստեղծում, որը հնարավորություն կրկնակոխում վերադառնալ և նորմալ ապրել այնտեղ, որտեղից ինքը բռնի տեղահանվել է։ Դա արդեն բավականին բարդ գործընթաց է, որը կապված է Արցախի կարգավիճակի հետ և Արցախի ապրայի հետ ընդհանրապես։ Եվ դա պետք է մաս կազմի այն համալի դիվանագիտական ջանքերին, որ Հայաստանը պետք է գործադրի, որպեսզի արևմտյանը պատասխանատվություն կրի այն քաղաքականության և այն գործունեության համար, որը իրականացրել է վերջին տարիների ընթացքում։ Մենք տեսնում ենք, ինչպես եվրոպական խորհրդարանները մեկը մեկի ետևից բանաձևեր են ընդունում, Ադրբեջանին դատապարտող բանաձևեր, այդ թվում նաև էթնիկական զտման հանգամանքով պայմանավորված։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկի Հայաստանի ղեկավարությունը, Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այդ ամենը համադրվի և դառնա մի քաղաքականության մաս, այդ թվում նաև դուք հիշատակեցիք այդ քաղաքականությունը, որը թույլ կտա վերջը վերջո Ադրբեջանից հատուցում ստանալ, որովհետև ես կարծում եմ, որ իրոք այսօր խոսել վերադարձի մասին անիմաստ է, որովհետև Ալիևը դժվար թե համաձայնվի այնպիսի պայմաններ ստեղծել, որոնք թույլ կտան մեր հայրենակիցներին վերադառնալ։ Այնպես որ խոսքը գնում է այսօր հիմնականում հատուցման մասին և պատասխանատվության մասին, ինչու ոչ այդ պատասխանատվությունը պետք է օգտագործվի Հայաստանի Հանրապետության կողմից որպես սպասվող բանակցություններում խաղաքարտ, խաղաթուղթ Ադրբեջանի դեմ։ Ինչ քաղաքականություն մենք պետք է տանենք, ինչ համալիր գործողությունների պետք է դիմենք, ես կուզեի ավելի մանրամասնեին կսցես, ինչ հնարավորություն կա, որը մենք այսօր չենք օգտագործում, որովհետև եթե մենք հիմա չօգտագործենք, վաղը կարող է ժամանակ անցնի և արդեն ուշ լինի դա անել։ Ես կարծում եմ, մեզ մոտ, ես նկատի ունեմ հանրային դիսկուրսում, կա երկու մարդու շփոթություն։ Առաջինը, որ այն բանաձևերը, որոնք ընդունվում են տարբեր խորհրդարաններում և միջազգային կառույցներում, դրանք որևէ դերակատարություն չունեն։ Դա սխալ կարծիք է։ Ես համոզված եմ, որ եթե չլինեին այդ բազմաթիվ բանաձևերը և այդ ընդունված հաստատությունները, Ադրբեջանը միանգամայն այլ կերպ պահեր այսօր։ Իսկ մենք այսօր լսում ենք, որ այդպես մի քանի շաբաթի ընթացքում բավականին խաղաղասիրական հայտարարություն է։ Այդ խաղաղասիրությունը Ադրբեջանի պայմանավորված չի իրական ուղղադրություններով։
այն պայմանավորված է հենց միջազգային ճնշմամբ եւ ցանկությամբ հարավային սկսապել այդպիսի աջակցությունների, որոնք մեծ ազդեցություն ունենան Ադրբեջանի տնտեսության եւ այլ ոլորտների վրա։ Արդեն իսկ որոշակի խնդիրներ զրահորվում են, ասենք, առանձին երկրների կողմից ռազմական ոլորտում Ադրբեջանի հետ համագործակցության հետ կապված։ Բայց դա ամենաառաջին քայլը է։ Եվ կան նոր անսահմանի զարգացումներ Ադրբեջանի համար, եւ դա է Ադրբեջանի այսօր զսպում։ Ցավոք, այլ զսպող մեխանիզմներ ոչ Հայաստանը իր ներսում զարգացումների շնորհիվ, ոչ Արտաքին աշխարհի հետ համագործակցությամբ ինքն չի կարողացել Պաստորեն այդ հայտարարությունները եւ բանաձևերը միակ հիմնական հիմնական հանգամանքն են, որոնք ապահովում են այսօր քիչ թե շատ անվտանգ իրավիճակը Ադրբեջանի եւ Հայաստանի սահմաններում, ինչպես նաեւ բնականաբար եվրոպական միջոցների այնտեղ առկայությունը, որը մենք նույնպես հերագնահատում ենք։ Եվ երկրորդ շփոթությունը դա նա է, որ եթե մենք պրոակտիվ լինենք, միջանջատել լինենք Ադրբեջանի հետ հարաբերություններին, դա ավելի ագրեսիվ կդարձնի Ադրբեջանը։ Ես կարծում եմ լրիվ հակառակը։ Ինչքանով մենք օգտագործենք այն հնարավորությունները, որ ունենք միջազգային ասպարեզում Ադրբեջանին պատասխանատու դարձնելու առումով, այդքան ավելի սուսպ կլինի Ադրբեջանը։ Միգուցե երկու հանգամանքները, որ ես նշեցի, իրար հետ կապված են, այդ շփոթությունները մեզ մոտ մեր հանրային դիսկուսում տարբերակվում են, դրա համար ես տարանջատեցի։ Մենք շատ հետևողական պիտի լինենք անկախ դրանից, ինչպես են գնահատում արդյունքները և միջազգային դատարաններում և արևմուտքի տարբեր երկրների խորհրդարաններում հարցերը առաջ տանել և հաստատել ձևավորել։ Եվ ամենակարևորը, եթե մենք գիտակցում ենք, առայժմ ես դրա համոզվածությունը չունեմ, որ պրոակտիվ քաղաքականությունը ավելի արդյունավետ է, քան կախորած քաղաքականությունը, մենք պիտի նաև ենք այն բոլոր վկայությունները, այն բոլոր հասկացությունները, որոնք խոսում են Ադրբեջանի պատասխանատվության մասին և միջազգային իրավունքի խախտման մասին։ Եվ եթե ցավոք դու իրականացնում ես վարորդականություն և չես պատրաստում պահանջատերի դերում հանդես գալ, դու ոչ չես վերաբերում այդ վկայությունների և հասկացությունների կուտակմանը։ Ուրեմն պետք է նախ հասկանալ, որ մենք պրոակտիվ և պահանջատեր քաղաքականությունը ոչ թե խանգարում է խաղաղության գործընթացին, այլ նպաստում է խաղաղության գործընթացին։ Ուրեմն պետք է դրանով կրթորեն զբաղվել։ Իսկ երբ այդ ամբողջ հաստավորված հաստարկները ձևավորվում են, դու արդեն կարող ես հույս ունենալ քո ներկայացուցիչների դիվանագիտական հմտությունների վրա, իր ներկայացուցիչների հմտությունների վրա, որոնք ներկայացվում են Հայաստանի միջազգային դատարաններում, ըստեղ ես պետք է ասեմ, որտեղ շատ ավելի բարդ է քան դիվանագիտական ասպարեզում, և ամեն ինչ, որպեսզի մեր ուտակած հաստատները սկսեն աշխատել։ Դրա համար անհրաժեշտ է նաև շատ արդյունավետ և ակտիվ ներդատվական աշխատանք, որտեղ մենք նույնպես թերանում ենք, և ցավոք պիտի ասենք, որ աշխարհի տարբեր մասերում Ադրբեջանի նարատիվները ավելի արդյունավետ են աշխատում, նրանք ավելի երևացող են, նրանք ավելի հստակ են ներկայացնում Ադրբեջանի տեսակետը, իսկ մեր մոտեցումները, մեր հաստարկները ցավոք չեն հնչում, ցանկացած հազվադեպ են հնչում։ Այսինքն դիվանագիտական աշխատանքը պետք է ունենա նաև տեղեկատվական աշխատանք։ Նույնը վերաբերում է նաև փորձագետական համայնքին։ Մեր փորձագետները չպետք է խուսափեն բանավիճերից, ակտիվորեն մասնակցել,
Եվ ներկայացնեն Հայաստանի Հանրապետության մոտեցումները տարբեր խնդիրների նկատմամբ։ Այստեղ բնականաբար մենք ունենք ևս մեծ խնդիր։ Շատ դեպքերում մեր փորձագետները բողոքում են, որ Հայաստանի պաշտոնական տեսակետը իրենց հայտնի չէ։ Նրանք կարող են համաձայնել, կարող են չհամաձայնել, մեր փորձագետները Ադրբեջանի քարոզիչները չեն և կարող են ունենալ նաև իրենց տեսակետները։ Բայց իմանալը, որն է պաշտոնական դիրքորոշումը, անհրաժեշտ է, որպեսզի իրենք արդյունավետ լինեն, և նույնիսկ իրենց տարբերվող փաստարկները ավելի հետաքրքրականորեն և արդյունավետ օգտագործվեն։ Միանշանակ կիսելով ձեր գնահատականները, պարոն Նավասարդյան, մի փոքր էլ ես փորձեմ ձեզ բողոքել ներողություն խնդրում դրա համար։ Տեսեք, իրականում, այո, ես համաձայն եմ, որ մեզ անհրաժեշտ է տեղեկություն, մեզ անհրաժեշտ է ինֆորմացիա, որպեսզի մենք փորձենք պաշտպանենք մեր երկրի շահերը մեր մակարդակով, մեր համեստ փորձագիտական մակարդակով։ Բայց օրինակ ես, երբ որ տալիս էի հարցազրույց, օրինակ Գելա Վասաձեին, բոլոր կողմերից փնովում էի։ Ինչ փնովում էին ադրբեջանցիները, ինչ փնովում էին մեր հայրենակիցները, որոնք ուղղակի ասում են, որ նրանց հետ պետք չի խոսել, նրանք խավիարակերներ են, նավթադոլարներով են ստվում, ինչի եք դուք նրանց հարցազրույց տալիս։ Մեր հասարակության ներսում, ցավոք սրտի, չկա այդ ընկալումը, այդ հասկացությունը, որ մենք պետք է բոլոր հնարավոր ֆրոնտերով աշխատենք, և նույնիսկ ես, որ փոքր շատ համեստ աշխատանք է անում, այդ աշխատանքը վերջում տեսա, որ անիմաստ է անել, որովհետև բոլոր կողմերից արժանանում ես փնովումների։ Ինչն է սրա պատճառը, որ մեր հասարակության ներսում կա այսպիսի խեղաթյուրված ընկալում մեր իրողությունների։ Մարտերից մենք պետք է հասկանանք, որ այն ինչ մենք անում ենք, պարտադիր չէ, որ ստանա աջակցություն ամբողջ հասարակության։ Լինելու է բնականաբար անհասկացություն։ Մեծամասնությունը, խոսքը մեծամասնության մասին է, գերիշխող մեծամասնության մասին։ Շատ դեպքերում մեծամասնության կողմից կանելու դժվարություն դեր գործնության հետ կապված, բայց եթե մենք ամուսնացինք, որ ճիշտ ենք անում այն ինչ անում ենք, ուրեմն պետք է անենք։ Վերջում կպարզվի, որը ճիշտ է, որը սխալ։ Բայց կա ևս մեկ խնդիր, կապված տարբեր հարթակներում երևալու հետ։ Այդ հարթակները մեր կողմից պետք է շատ խորապես ուսումնասիրվեն։ Ինչպես է ձևավորվել այդ հարթակը, ինչպիսի գործառույթ է իրականացնում այդ հարթակը, և ինչ է իրենից ներկայացնում այդ հարթակի լսարանը։ Եվ այդ առումով ես համաձայն եմ, որ կան որոշ հարցեր, որտեղ մեր ներկայությունը մեր ասած անհրաժեշտ է։ Ես փորձեմ, քանի որ մենք քիչ թե շատ մասնագիտական հարցերի մեջ ենք մտել, բացատրեմ ինչպես է դալի։ Կարող է լինել ուղղակի ֆինանսավորում այնպիսի կենտրոններից, որոնք թշնամական վերաբերմունք ունեն Հայաստանի նկատմամբ այդ հարցերի։ Եվ բնականաբար նրանց ամբողջ մտածելը, նույնիսկ եթե այնտեղ պարբերաբար երևում են Հայաստանի ներկայացուցիչները, չեն բխում մեր շահերից և չեն օգնում մեր փաստարկների առաջխաղացմանը։ Երկրորդ մեխանիզմը, որը գոյություն ունի, եթե որևէ հարթակում ծառայում է լսարան, որում ասենք ադրբեջանական հետևողները 10 անգամ ավելի են, քան Հայաստանի հետևողները։ Դա նշանակում է, որ այդ քանակից հետևողների ադրբեջանցիներ են մարդիկ, որոնք նաև դոնատներ են տրամադրում այդ հարթակին։ Փոքր գումարներ, բայց դրանից ինչ-որ խոշոր մի կլորիկ գումար է ձևավորվում։ Եվ բնականաբար հետևելով որտեղից են գալիս այդ դոնատները, հարթակ վարողները փորձում են կողմնորոշվել այնպես, որպեսզի օգտակար լինեն և օգտագործեն հենց այդ լսարանը, այսինքն իրենց դիտողների հենց այդ սեգմենտը։ Եվ ընդհանուր առմամբ նման հարթակներում ադրբեջանական նարատիվները միշտ փոխվող են լինում։ Ուրեմն մի կողմից մենք պետք է հստակ ուսումնասիրենք հարթակները և ամեն ինչ անենք, որպեսզի այն հարթակներում, որոնք մեզ ընտրում են, հնարավորինս շատ ներկայացված լինի Հայաստանի
հավասարան։ Դրա համար այդ արտակերտում ես ծեղվելի համաձայն եմ ձեզ հետ, պետք է ակտիվ մասնակցություն ունենան այդ փորձագետները, որտեղ միայն այն դեպքում հաճախորդը հետաքրքիր կլիներ մեր լսարանի մեծամասնության համար, բնականաբար մենք ունենք փոխանակություն մեր լսարանում, որոնք առավել հետաքրքրությամբ օգտակարությամբ լսում են հաճախորդը։ Բայց այդ աշխատանքը պետք է կազմակերպված, համակարգված լինի, եւ եթե այդ ուղղությամբ չի աշխատում պետությունը, ապա մեր փորձագիտական հանրությունը, մեր լրատվական հանրությունը պետք է ինչ-որ համավորապես եւ անկախ ակատանություն իշխակեն այդ ուղղությամբ, բնականաբար ոչ մեկին չսպիտելով, որ ինչ-որ բան անի կամ ինչ-որ բան չունի։ Բայց համաձայնելով ինչ է պետք անել եւ ինչպես է պետք անել, կարելի է ամեն դեպքում ունենալ ինչ-որ ռազմավարություն դերակատարական ոլորտում եւ փորձագիտական շփումներում։ Շնորհակալություն եմ ձեզ հայտնում, պարոն Նավասարդյան, ձեր տեսակետների եւ ժամանակի համար եւ հաջողություն մաղթում։ Հաջողություն ձեզ։ Մեր եթերում մեր հերթական հարցազրույցն էր, մեր հյուրն էր քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանը, իսկ մանրամասները շարունակում են իրենց աշխատանքը եւ մենք կվերադառնանք կարճ դադարից հետո։Մանրամասները շարունակում են իրենց աշխատանքը, ես Դավիթ Ստեփանյանն եմ եւ մոտակա օպերներին ներկայացնելու եմ իմ հերթական վերլուծությունը։ Հոկտեմբերի 7-ին մենք արթնացանք հերթական անգամ եւ տեսանք, որ սկսվել է հերթական պատերազմը։ Հերթական պատերազմը սկսվեց մեզանից ոչ այնքան հեռու, հերթական անգամ դա տեղի ունեցավ Մերձավոր Արևելքում, Համասը հարձակում գործեց Իսրայելի վրա։ Կան արդեն հազարավոր զոհեր, կարծես թե առաջին հայացքից Իսրայելը ենթարկվել է բացահայտ ագրեսիայի Համասի կողմից, եւ այս կոնֆլիկտը արդեն շարունակվում է ամսի 20-ն է, 12 շաբաթ համարի արդեն շարունակվում է եւ դեռ չկա ոչ մի որոշակերություն, թե ինչպես նա կավարտվի։ Ես իմ բազմաթիվ հարցազրույցների ժամանակ փորձում եմ հնչեցնել գլխավոր հարցը, որի պատասխանը թույլ կտա հասկանալ, թե ինչն է, որն է նպատակը այս հարցակման։ Տարբեր մարդկանց, քաղաքական գործիչների, փորձագետների, իմ գործընկերներին այդ հարցը հնչեցնում եմ, բայց մինչ այսօր հստակ պատասխանը չեմ ստացել եւ դա զարմանալի չէ, որովհետեւ ոչ մեկ չի կարող հասկանալ իրականում ինչ կա այս ամենի ետևում։ Որովհետեւ պետք է առնվազն մի ամիտ լինել, որպեսզի ընդունել, որ Համասը կարող է Իսրայելը ոչնչացնել որպես պետություն միայնակ։ Իսկ այսօր փաստը մենում է փաստ, որ Համասը կռվում է միայնակ։ Հեզբոլլան պահում է իրեն բավականին զգուշ, եղել է շատ փոքր հրաձգություն, այդ թվում նաև հրետանո կիրառմամբ, եւ այդ ամենով ամեն ինչ ավարտվել է։ Խոսքը գնում է Լիբանանի հարավում գործողությունների ժամանակ։ Իրանը, որին որոշակի շրջանակներ առաջին հերթին Իսրայելում մեղադրում են Համասի ետևում կանգնած լինելով, այդ թվում պահում է իրեն բավականին զգուշ եւ կարծես թե միայն հայտարարություններ է անում Իսրայելի դեմ ուղված, եւ նրա ամբողջ իրականում օգնությունը, աջակցությունը, որը նա ցույց է տվել Համասին, դա հայտարարությունների տեսքով է։ Որևէ լուրջ ներկայություն այս կոնֆլիկտում Իրանը դեռ չունի։ Հետաքրքիրը հետեւյալն է, որ հենց առաջին օրվանից, երբ որ այդ հակամարտությունը սկսվեց, հերթական էսկալացիան սկսվեց, հակամարտությունը տասնյակ տարիներով տևում, Ֆրանսիայի նախագահը եւ երկրորդ մյուս օրը ԱՄՆ-ի նախագահը հայտարարություններ արեցին, որտեղ նշեցին, որ նրանք չունեն հավաստի տեղեկություններ Իրանի մասնակցության կամ ահաբեկչության կազմակերպման մասով։ Այնպես որ սա շատ, կարծում եմ, բավականին հետաքրքիր հայտարարություններ էին, որոնք ցույց տվեցին, որ ոչ Եվրոպայում, ոչ Ֆրանսիայում եւ ամենակարևորը ԱՄՆ-ում չեն ուզում ներքաշել Իրանին այդ գործողությունների մեջ, իսկ սա կարող էր լինել բավականին լուրջ մոտիվատոր, որը թույլ կտար այս կոնֆլիկտը դարձնել տարածաշրջանային, եթե Արևմուտքը ունենար այդպիսի նկարտումներ եւ ցանկություն, եւ ամենակարևորը՝ թիրախ։ Ինչևէ, մենք տեսնում ենք, որ
քաղաքակիրթ աշխարհի կողմից, ՆԱՏՕ-ի կողմից, ԱՄՆ-ի կողմից կամ փորձեր իրավիճակը հանդարտեցնելու, կարծում եմ աննախադեպ է, որ 2-3 օրվա ընթացքում Իսրայել են ժամանում ԱՄՆ-ի նախագահը, Գերմանիայի կանցլերը, Մեծ Բրիտանիայի վարչապետը, այսպիսի ուշադրությունը, որը ցուցադրվում է Իսրայելի կողմից, խոսում է առաջի հերթին արևմուտքի կողմից հետերացանկության մասին, արևմուտքը չի ցանկանում, որպեսզի կոնֆլիկտը շարունակի աճել, բայց չի ցանկանում նաև մեղադրել դրանում Իրանին։ Իրանը բավականին հետաքրքիր դերակատարում է ստանում այս ամենում, հաշվի առնելով այս համատեքստը եւ հաշվի առնելով այն փաստը, որ հոկտեմբերի 19-ին Մակում Իրանի իսլամական Հանրապետության մշտական ներկայացուցչությունը գլխավոր քարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Ռոզմարի Դի Կարլոից պաշտոնական նամակ է ստացել, առայն որ Իրանի իսլամական հանրապետության դեմ 8 տարի առաջ սահմանված պատժամիջոցները չեղարկված են։ Ըստ իր նագործակալության, խոսքը մասնավորապես Իրան հրթիռային տեխնոլոգիաների ներմուծման եւ Իրանից դրանց արտահանման արգելքի վերացման մասին է, ինչին իրազեկվել է միավորված ազգերի կազմակերպության անդամ բոլոր երկրները։ Ես կարծում եմ, սա շատ հուշագրավ նորություն է, հաշվի առնելով, որ այսօր որևէ մեկը իրականում չգիտի, որ ինչ է Իրանից իրականում ներկայացնում Իրանի հրթիռային պոտենցիալը։ Այն, որ իրանական հրթիռային պոտենցիալը բավականին լուրջ է, կարծում եմ, կասկածներ չի հարուցում որևէ մեկի մոտ։ Եվ եթե մենք այստեղ նաև գումարենք դրան, որ Իսրայելի հոպը, այդ երկաթե գմբեթը, որը որ տարիներով այսպես ռեկլամ էր գնում, հա, գովազդ էր գնում, գովազդում էր ամբողջ աշխարհով, որպես չխոցվող, որպես 100% համարյա, չնայած մենք գիտենք, որ դա իրականություն չի, պաշտպանություն ապահովող համակարգ, այս ամենը պատարվեց 1-2 օրվա ընթացքում Համասի կողմից արձակվող հրթիռներով։ Եվ այստեղ մեծ հարց է. արդյոք այդ հրթիռները այն հրթիռներն էին, մեծ հաշվով նաև ինքնաշեն, որոնք միշտ օգտագործվում են Համասի կողմից տասնամյակներով։ Իսրայելի վրա ուղարկվում են հազարավոր հրթիռներ, բայց զոհերը լինում են բավականին քիչ։ Մենք տեսանք, որ այս անգամ պատկերը լրիվ այլ էր։ Սա հերթական հարցն է. Ինչու այս պայմաններում Իրանի վրից հանվում են այդ սանկցիաները, այդ պատժամիջոցները։ Թուրքիան շատ հետաքրքիր է պահում իրեն այս ամենի ֆոնին։ Թուրքիան մեծացնում է իր ռազմական ծախսերը եւ հասցնում է նրանք 40 միլիարդ դոլարի տարեկան։ Սա բավականին մեծ թիվ է, հաշվի առնելով այն ճկռված իրավիճակը, որում գտնվում է այսօր թուրքական տնտեսությունը եւ թուրքական արտաժույթը, լիրան, որը վերջին 10 տարվա մեջ 15 անգամ դենոմինացիայի ենթարկվել, այսինքն 15 անգամ կորցրել է իր արժեքը։ Թուրքիան շարունակում է զարգացնել ռազմական կոմպլեքսը, շարունակում է զարգացնել ռազմական արդյունաբերությունը երկրի ներսում եւ փորձում է ընդլայնվել դեպի արևելք ռազմական համագործակցության միջոցով։ Ուզբեկստանի հետ բավականին հետաքրքիր հանդիպումներ են լինում, Ադրբեջանի հետ հերթական պայմանագրերն են ստորագրվել, Թուրքիա պետք է այցելի Թուրքմենստանի նախագահը հերթական անգամ, այդ թվում նաև պաշտպանական ոլորտում համաձայնագիր կնքրելու համար։ Այսինքն, Թուրքիան փորձում է հերթական անգամ օգտագործել այս խառնաշփոթը, որում գտնվում է մերձավոր արևելքը, տարածաշրջանը, եւ ընդլայնել իր ռազմական ներկայությունը, իր հնարավորությունները դեպի արևելք, որովհետեւ ընդլայնվել դեպի արևմուտք Թուրքիան արդեն երկար ժամանակ չի կարողանում, կարելի ասել այդտեղ դրված է վետո, հաշվի առնելով, որ Թուրքիան երկար տարիներ ձգտում էր դառնալ Եվրամիության անդամ, ինչը նրան չհաջողվեց։ Եվ խոսել այսօր թուրքական հեռանկարների մասին Եվրամիության ուղղությամբ արդեն դարձել է վատ տոն, սրա մասին նույնիսկ չեն էլ խոսում, առաջին հերթին հենց Եվրոպայում, երկրորդ հերթին Թուրքիայում։ Ինչևէ, այս ամենը, ամենի համատեքստում մենք պետք է հիշենք հերթական անգամ ԱՄՆ-ի, ՆԱՏՕ-ի
և Եվրամիության, այսպես ասեմ, կոլեկտիվ արևմուտքի, Թուրքիայի դեմ ուղղված սպան քաղաքականության մասին։ Երկար տարիներ, նույնիսկ լինելով ՆԱՏՕ-ի անդամ, 55 թվականից Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Թուրքիայի նկատմամբ կիրառվել է այս քաղաքականությունը։ Մենք շատ դեպքերում այդ մասին չենք հիշում։ Բայց Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ, զսպվում է թուրքական ամբիցիաները, զսպվում են ՆԱՏՕ-ի երկրների կողմից, առաջին հերթին ԱՄՆ-ի կողմից։ Հոսքը գնում է թուրքական ծավալապաշտության մասին, որը 2002 թվականից, երբ Էրդողանը հայտնվել է իշխանության գլխին, ստացել է ավելի վառ արտահայտված է։ Ուրեմն, կարելի է գալ հետևյալ եզրահանգման. Եթե այսօր կոլեկտիվ արևմուտքին, այսպես ասեմ, ձեռնտու չէ մեղադրել Իրանին բոլոր այն գործողություններում, ահաբեկչական գործողություններում, որը Համասը իրականացնում է Իսրայելի դեմ, Իսրայելի ժողովրդի դեմ, ուրեմն սրա համար կա շատ լուրջ մոտիվացիա։ Ես կարող եմ փորձել ենթադրել, որ այդ մոտիվացիան Թուրքիայի զսպումն է։ Այսօր տարածաշրջանում կա միայն մեկ ուժ, որը ռեալ կարող է թուրքական ծավալապաշտությունը զսպել, դա Իրանն է։ Դա չի կարողանել Ռուսաստանը։ Մենք դա տեսնում ենք Ռուսաստանի պահվածքից առաջի հերթին Լեռնային Ղարաբաղում, որտեղ Ռուսաստանը զիջել է ամեն ինչ Թուրքիային եւ Ադրբեջանին եւ նրա սատելիտ Ադրբեջանին։ Ռուսաստանը բերել է Թուրքիային մեր տարածաշրջան 44-օրյա ավանտյուրայի ժամանակ, բերել է առաջին հերթին Աղդամ։ Մենք պետք է հիշենք, որ մինչ 44-օրյա պատերազմը Թուրքիան ուներ մեր տարածաշրջանում տնտեսական ներկայություն, մշակութային ներկայություն, տարբեր ներկայություն, բայց չի ունեցել ռազմավարական ներկայություն։ 44-օրյայի հետևանքով Ռուսաստանը իր ձեռքով ապահովել է Թուրքիային մեր տարածաշրջանում ռազմավարական ներկայություն։ Եվ այդ ներկայությունը գնալով միայն եւ միայն ամրապնդվում է։ Էթնիկական զտումը, որը Ադրբեջանը կիրառեց հայ բնակչության նկատմամբ Լեռնային Ղարաբաղի, այնտեղ չի մնացել հայ, մենք բոլորս դա գիտենք, դա հերթական վառ ապացույցն է։ Ռուսաստանը զիջել է Ադրբեջանին իր Արցախի, Լեռնային Ղարաբաղի իր, այսպես ասեմ, ճակերտների մեջ մասը, որը նստացել է 44-օրյա ավանտյուրայի հետևանքով։ Եվ այսա խոսում այն մասին, որ նա շարունակում է զիջել իր դիրքերը տարածաշրջանում։ Եվ այսօր արդեն փորձում է դա անել Հայաստանի Հանրապետության հաշվին։ Տեսեք, ինչ հայտարարություններ են հնչում Մոսկվայից Զանգեզուրի միջանցքի մասով, ինչ է ուզում անել Ռուսաստանը, եւ հերթական անգամ նվիրելով, վաճառելով Արցախը Ադրբեջանին եւ նրա յետևում կանգնած Թուրքիային, հիմա փորձում է նույնն անել Հայաստանի հետ։ Սա խոսում է այն մասին, որ Ռուսաստանը արդեն Թուրքիային զսպող գործոն չէ։ Ստեղից առաջանում է անհրաժեշտություն ունենալ այդ զսպող գործոնը տարածաշրջանում։ Ես կարծում եմ, որ այստեղ շահերը համընկնում են եւ այդ զսպող գործոնը կարող է լինել միայն եւ միայն Իրանը։ Եվ Իրանը պատմականորեն կարող է վերցնել իր վրա այդ դերը, եւ ես կարծում եմ, որ որոշակի չափով առումով արդեն վերցրել է այս դերը։ Այս առումով միայն այս համատեքստում մենք կարող ենք դիտել եւ փորձել վերլուծել այն վերաբերմունքը, որը արժանանում է Իրանը արևմուտքի կողմից, եւ դա այն հայտարարությունների ֆոնին, բայց ոչ գործողությունների, որը Թեհրանից հնչում են Համասի այս ահաբեկչական գործողությունների վերաբերյալ, ոսկե գնահատականների մասին է, այլ բացատրություն գտնել գոնե այս կարճաժամկետ հեռանկարում հնարավոր չէ։ Ինչևէ, մենք պետք է շարունակենք հետևել իրադարձություններին։ Ես կարծում եմ, որ մոտ օրերս մենք կստանանք նոր ապացույցներ, որ դա այդպես է, և կարծես թե ոչ մեկ այսօր իրականում շահ չունի, որպեսզի այս պատերազմը դառնա տարածաշրջանային և այս արեալը պատերազմական գործողությունների մեծանա։ Շարունակենք հետևել իրադարձություններին, ես հուսով եմ, որ այս կանխատեսումը կիրականանա։ Անհրաժեշտ է շարունակում են իրենց աշխատանքը, մեզ մոտ մեր հերթական հարցազրույցն է եւ մեր հյուրն է Սինոպսիս Արմենիա ընկերության նախագահ դոկտոր Երվանդ Զորյանը։ Բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Կարծում եմ,
Կարծում եմ մենք բավականին հետաքրքիր զրույց պետք է ունենանք, հաշվի առնելով այն դերը, որ IT ոլորտը ընդհանրապես, այդ թվում նաև ձեր ընկերությունը ստանում են մեր երկրում, կարծում եմ հաշվի առնելով նաև այն մարտահրավերները, որոնց կիզակետում մենք շարունակում ենք գտնվել եւ վտանգները։ Ընդհանրապես, ես կուզեի սկսել ձեր գնահատականից ընդհանուր, IT ոլորտը, ես գիտեմ, որ IT ոլորտը Հայաստանում ունի բազմաթիվ ծավալվելու, մեծանալու հնարավորություններ, կա պոտենցիալ։ Ինչն է թիվ 1 խոչընդոտը, որը խանգարում է դա անել։ Թիվ 1 խոչընդոտը գալձեմ, որ մարդու ուժի բագասն է։ Այո։ Շատ արագ հրաչացող բնակավարմն է, վերջին 30 տարվա մեջ ամեն դարի աջ ունեցած ենք, եւ աշխատանքային ընկերություններով, եւ աշխատանքային դեղերով, եւ Որքան է ծավալը այսօր հնայում, կներեք։ Այսօր գա մոտավորապես 3000 ընկերություն։ Շատերը փոքր ընկերություններ են, մյուսները մեծեր են, 52-53-ին գային 3 ընկերություններ։ Ուրեմն 3 ընկերություն, 3000 հասնելը բավական մեծ աճ կհաշվի։ Բայց այդ աճի մեջ այսօր ունենք 30000 աշխատող դդվոլոդի մեջը, ընդհանուր, բայց բավարար չէ։ Եթե 30000 աշխատող 3000 ընկերության վրա բաժնես, դեսնաս որ արդեն ձավալ չներ։ Եթե իսկական աբրանքներ, ծրագիրներ պիտի պատրաստենք, այդոնք ամենքը մեծ աշխատանքներ կարող են։ Այսինքն մենք կարող ենք ենթադրել գալ եզրահանգման, որ թիվ 1 խթանը, որը կարող է IT ընկերություններին, այսպես ասեմ, ծավալվելու հնարավորություն տա, դա կրթական ծրագրերն են Հայաստանում։ Գստական ծրագրերը, բադասությունը եւ քանակ հայթայթելը։ Ունին գստական ծրագիրները, գոյություն ունին, բայց քանակի բագասն է, ոչ թե որակի, որակի բադասության կայարությունները կան, մենք ալ աշխատինք մեր ընկերությունը աշխատի շատ մոտ ենք խոսին, քան որ մասին համասարաններու հետ պետք եղած բադասությունը տեսնելու համար մեր երիտասարդներուն, բայց քանակն է, որ դպրոցներ են, դեպի համալսարան, բավարար չի ան ինչ որ գուկա, քանի որ եթե վերջնայինք բետքին, այդ բետքին չի համապատասխանել քանակը։ Ինչ է պետք անել, որպեսզի այդ պահանջվող քանակը եւ ներկա քանակը գան եւ հավասարվեն։ Մի քանի բաներ հավանաբար, մեկը սկսելով քաչալերեն, երիտասարդներուն ծանոթացնել, թե ինչ է դդվոլորդը, ինչպես կգնան իրենք իրենց ներսում ունենալ դդվոլորդի մեջը, որքան հաջողություններ կգնան, որքան մարդկության վրա գտնան աստիճանն են նալ իրենց ստեղծագործություններով, որքան նորարություն կա մեջ։ Ուրեմն առաջինը քաչալերանքն է, եւ աշակերտներուն եւ իրենց նոխտեուն հավանաբար, թե ոչ թե միայն շատ հետաքրական է, այլ նույնպես նյութականով բավական կոհացուցիչ կոզե գտնան լանադոնք, լավակույն վիճաված կոզե դեն այսօր։ Մեկ, երկու, տեխնիկ պատասխան դպրոցներում մեջը պետք է որ այն մագաստակ ունենանք մաթեմատիկայի, ֆիզիկայի եւ ձեռակավորման, որ իրենք կանուխեն սիրեն աստիճանները եւ ուզեն աստիճանի մեջ աշխատել, փոխանակ ուրիշ տեսակ բաներ են, որ չի հետաքրքրի։ Ուրեմն այնալ քիդագան, ուրեմն ներդրումն է, որ պետք է ունենք դպրոցներու, լաբորատուարներու եւ այլն մեջ։ Վերջինը հավանաբար համալսարանների մեջ թիվը մեծնել պետք եղած տասարաններուն։ Այդ տասարաններուն քանակ եթե սահմանափակ մնա, նույնիսկ մարդիկ եթե թիմեն, դեղ պիտի չլա։ Ուրեմն մի քանի գծով պետք է աշխատենք այս ուղղությամբ։ Անշուշտ պետությունը իր տերը ունի, մենք որպես ընկերություններ մեր տերը ունինք, դուք որպես միդիացիա տերը ունիք։ Ես տեսնում եմ, որ Սինոպսիս ընկերությունը բավականին մեծ ծրագրեր ունի այս ուղղությամբ, աշխատում է մարդկանց հետ, երեխաների հետ, կրթական ծրագրերի մասով։ Պետության կողմից դուք գոհ եք աշխատանքից աջակցություն ստանում եք անհրաժեշտ։ Այո, այո, դստանանք անիշ որ պետք է ստանանք, որպես ընկերություն շատ բան պետք չունի կստանալու իրականության մեջ։ Եթե սազմուսպես ուսանողներու բադասությունը, եթե նոր անձեր փնտրելու գայլությունը լուծվի, ուրիշ շատ բան պետք չունիք մենք այս բարակային։ Մենք մեր կոզերը գնենք, մենք մեր դուրքերը գվճարենք, մենք մեր աշխատանքները գնենք, այսինչ շատ բան չի գա ստանալիք։ Տեսեք, պարոն Զորյան, մեր տարածաշրջանում Հայաստանը առաջատար է IT ոլորտով, ճշտ ոլորտով, Ադրբեջանը կարծում եմ ետնապահն է, Վրաստանում կան փորձեր, հա, զարգացնել այդ ոլորտը, այդ թվում նաև ցածր հարկատեսակներ, հարկադրման բանով, մասով, բայց
Ինչու է այդպես ստացվում, որ Հայաստանը առաջատար, այսինքն մենք ունենք պոտենցիալ, մենք ունենք ուղեղներ։ Ունենք, ուղեղները ունենք, պոտենցիալ նա եւ եթե ուզենք հիմք նայել, բադմագան օրեն հինենք սկսի աս։ Սովետ ժամանակի 50-ական թվականներուն, սովետներում մեկը որոշել է, որ Հայաստանի մեջ լա աստիսագի գետոնացումը, հավանաբար կամ ադհոմդությունը ունենք մեր կով այդ ժամանակին, 50-ական, 60-ական թվականներին։ Համասանեում է հադուկ ծակի սկսիլը, քիտուչներով ակադեմիան, Մերգելյան ինստիտուտը, այսօր բոլորը պաստեր էին, որ այդ օրեն իսկ գոյություններ կամ գոյություն ունեցավ։ Եվ այդ պատասությունը, մենք եվ հայաստան անգամ 91-92-92-92-92-92-92-92 կալ Հայաստան, ես սպյուրկեն, ամերիկայեն, որպես տեսնակ, թե ինչ գայալություններ գա, ինչպես գայալի է կոզակցիլ, մեր քոլիգաները ովքեր են, արդեն ահակի մարդ կարոս։ Եվ չուզեցինք անոնք կոսնցնել, չուզեցինք անոնք ուրիշ երկրներ երթան և իրենց սորված զոհոն երթա, բայց փորձեցինք բա և եղավ։ Հաջողության գայվը պատճանել մեկան էր, որ անինչ որ պատասխանատված էր մնաց Հայաստանի մեջ։ Չենք մսխել։ Չենք մսխել։ Ուրիշ նյութերի մեջ հավանաբար գոսնցեցինք անցիկ, ուրիշ տեղեր կացին։ Բայց բարակային սպիրկն իր ներդրումը ունեցավ, մենք սկսանք ընկերություններ փնել հոս, համալսարաններու հետ, ակադեմիային հետ կոզակցիլ և այլն, գանուխեն այդ համակոզակցությունը, այնպես էր, որ շատ արևմուտքի են սկիզբը քան ընկերություններ հոս, վերջը Հայաստանին սկսին ձնիլ նոր ընկերություններ։ Հայաստանում է գործում նաև Adobe ընկերությունը։ Այո։ Մենք տեսանք, որ վերջերս նրա նախագահը եկավ Հայաստան, Adobe ընկերությունը, որքանով ես գիտեմ, $340 միլիարդ կապիտալիզացիա ունի, բավականին խոշոր ընկերությունը։ Եվ նա ասաց, որ նրանք պատրաստ են լայնացնել իրենց ներկայությունը Հայաստանում, նոր ինվեստիցիաներ, ներդրումներ անել։ Արդյոք միակ պատճառը, որ այդ թվում խանգարում է նաև նրանց, դա կադրերի պակասն է։ Այլ խնդիրներ չկան։ Որտեվ շատ դեպքերում, տեսեք, շատ կարևոր է սրա մասին խոսել, հնչում է նաև այսպիսի, ես կարծում եմ, դա սխալ մոտեցում է, որ Հայաստանում չկա անվտանգություն, և անվտանգության պակասից է, որ ներդրողները չեն շտապում ներդրումներ անել։ Չի, շիտակը, այդ դեսակպան մինչև հիմա գոյություն չունի, մենք լավ ավանդակություն ունեցած ենք այս նախորդ 30 տարիների ընթացքին և դժվարություն չենք ունեցած։ Անշուշտ երբ որ հոս հոն հարցել գուբադահին կհարցնեմ մեզ իր աշխարհ գնանք շանագել կամ ոչ, բայց աշխարհի մեջ ուր չի գա դեսակպան։ Մենք գետոներ ունենք Տայվանի մեջ, Իսրայելի մեջ, Եվրոպայի մեջ կամ այլ ուր, ամեն տեղ հարցեր գոյություն ունին, բայց պիտի այդ նկատի չանեստում, պիտի նայես ուր գրնաս լավակույն արդյունքը դալ և ներդրումը դգադարես և աշխատես։ Եվ անշուշտ մեզի համար գայևորի, որ լավ ամոդակության խնդիր չունենանք Հայաստանի մեջ, ոյ մեկատեն, ամեն ուսագեր դակրատիկա։ Բայց մեր աջը չէ գեցուցած, մեր աջը վերջի մի քանի դարվա մեջ շատ ավելի արագ էր, քան նախապես 2020-ին ի վեր մենք ահագին աջ ունեցած ենք։ Մեր ընկերության վրա 300 հոգի եւս ավելացած ենք այդ ժամանակամիջոցի ընթացքում։ Հիմա կարելի 3 տարիներով մեջ 500 հոգի եւս պետք է ավելցնենք։ Ու դերեն պիտի քննակադանցիկը։ Ուրեմն պետք է աշխատենք, աճակցենք ամասաններուն հետ, դպրոցներուն հետ, մեդուչյան հետ, որպեսզի պետք է անցիկը պատրաստենք։ Մեր ժամանակ է պետք։ Ժամանակ եւ աշխատանք։ Տեսեք, պարոն Զորյան, այնուամենայնիվ թիվ 1 խնդիրը այսօր Հայաստանի դա անվտանգության պակասն է, ոչ պատշաճ ապահովումը։ IT սեկտորը, տեղեկատվական տեխնոլոգիաների սեկտորը ինչ հնարավորություններ կարող է առաջարկել այստեղ, այսինքն համագործակցություն պետության հետ, որպեսզի, ու մենք գիտենք, որ այսօրվա հիմնական պաշտպանական տեխնոլոգիաները նաև տեղեկատվական տեխնոլոգիաների հիման վրա են, այդ բավականին մեծ է ծավալը այդ զենքերում եւ մնացած, ես մասնագետ չեմ կարող երկար խոսել այս թեմայով։ Այնուամենայնիվ, դուք տեսնում եք հնարավորություններ, որոնք այսօր դեռ չեն օգտագործվում, և արդյոք ինչ-որ բան արդեն արվում է։ Տեխնոլոգիան տեխնոլոգիա է, գնաս կոզածել ցիվիլ պաներում մեջ, ոչ ցիվիլ պաներում մեջ, եթե չիպ մը դիզայնես, կա չիպը գնա հոս օգտագործվել կամ հոն օգտագործվել, այդիկա միջոցներն են։ Գախումնի թե որ բնակավարի մեջ ես տեխնոլոգիայի, տեխնոլոգիա որպես է բավական շատ բան գահանոր մեջը, այո։ Բայց ամեն թե ծրագրավորումը, ծրագրավորողը պատրաստելը, թե hardware-ը, այսինքն չիպեր պատրաստելը, սիստեմներ պատրաստելը, բոլորը գրնան երկու գոմինա, երկու նպատակներով համար այլ ծառայել։ Ամենը գայևորը, cyber-անվտանգությունը, ամեն ձևով գրնալը, cyber-անվտանգությունը ունենալ նոր է, թե մեր ընկերության կպաշտպանի, թե գաղափարության կպաշտպանի, ուրեմն գազեմ, որ տեխնոլոգիայի զարգացումը երկուստեք է։
te azat shugai, efte bashpanorgan shugai gna oktagalal. Anan gor teknologiyai adatruma lav antselu irens mudadzel irens padasutyuna gazi mushal oktagal yergustek. Artyok Hayastana uni aisor al zargatsman chanapar khan gitutyan vra henvats tntesutyan chanapar. Yes, ksei. Voch. Cani vor impuna cavarese, anul meci cu destam hajo. Trebuie să uiți masna că ne uiți panasen. Pați im masna că nici nu s-a dat meci. Atunci când desazem na hotire, sunt dar ne runtați kin haistan, inci pe sunet sav ajo, e va choița, e v desam aha kin potențial, aha kin agi de tagabit. Așa cum meci tehnologia e până cavarin, global, miag bagasa aisor, anticne. Menk dere dere pândrenk te ur bidik nank nor antic Filipini meci, te Thailandi meci, te bidik nank anonk Sri Lanka meci. Bet kunis anțelu. So amem mat ad mitkere pândrelu meci, ma amem gerșine, mi-am mecce. So menk al aesta ni meci, unic ad gerșine mitkere asta zelu. Pe spet că getul anank, e pa daste, cu besit anank, menk amem masacciune pe el, miceasca in agin. Ես օրինակ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետ չեմ, բայց լինելով քաղաքական վերլուծաբան, կարող եմ այստեղ հետևյալ կերպ շարժվել, փորձել շարժվել հետևյալ տրամաբանության մեջ. Եթե այդ հնարավորությունները չունի Ադրբեջանը, որը այսօր մեր թիվ 1 թշնամին է, իսկ մենք ունենք այդ հնարավորությունը, այդ պոտենցիալը, մենք պետք է պարտավոր ենք սա օգտագործել, որպես մեր պետության հզորացման հնարավորություն եւ փորձել ադրբեջանով, այսպես ասեմ, հաղթենք այս ոլորտով, ոլորտի զարգացման, ապահովելով մեզ մեր անվտանգությունը, որպեսզի վաղը ադրբեջանը հնարավորություն չունենա անել այն, ինչ արեց օրինակ այս վերջերս Լեռնային Ղարաբաղում, հայտնի կազմակերպման ենթարկեց մեր բնակչությանը։ Ձեր կարծիքով դուք շփվում եք, ես վստահ եմ, մեր կառավարության հետ, անդամների հետ, կառավարության այս հասկացողությունը ընդհանրապես կա, նրանք հասկանում են Ռազմավարություն կա։ Ռազմավարություն, լայնքի ձերու մեջ, այո, սկսպեն նշած է, որ գիտենք, որ մեր ռազմավարության, որ ամենամեծ բանը կամ ամենամեծ աբակա ունեցող բնակավարը տեխնոլոգիան է, հստակյալ իրենց, անանգ որ գա, գոյություն ունի, որքանով գրանով մեջ չգնանք մասնակցություն բերել, որքանով ադով մեջ չի պետք եղած ինչ չափ աշխատանք տանել, հոն է հարցը։ Այսօր սպարտապար դեսագավոր բաներով սպառված է գրավարությունը, որ չի գնա մեկ բանի վրա միայն գեցողանալ, բայց գիտեմ, որ եթե գեցողանանք, չաճված ասածից պես անցերու բադասության աճը ապահովենք, երկիրը շատ ավելի կհարաճանա։ Նայ, Ադրբեջանի մասին գսեք, Ադրբեջանը նավթ ունի եւ այդ նավթով այսօրվա շուգայի մեջ Առաջին դասը ամենամեծ ընկերությունները, ովքեր են, նավթի ընկերություններն են, թե Google-ն է, Facebook-ն է, Microsoft-ն է, Amazon-ն է, դա այսեք մեկ հատ, տեխնոլոգիան է, որ գիշխի այս ամենամեծ որպես ներկայություն, նյութական ներկայություն, մտային սեփականության ներկայություն, եթե մենք այդով մեջ զորանանք, նավթին շատ ավելի մեծ դեր կգնանք ունենալ, բայց պետք է մենք մեր Google-ները, մենք մեր Microsoft-ները ունենանք։ Ես ժամանակին դուք նշեցիք Իսրայելը, նշեցիք, որ այնտեղ ձեր ընկերությունը ներկայացուցիչ ունի, ուսումնասիրել եմ իսրայելական փորձը տնտեսական զարգացման, բավականին հետաքրքիր բան եմ բացահայտվել, ես իրականում զարմացած էի, փաստորեն պետությունը Իսրայելում որևէ դերակատարում չունի այդ զարգացման ոլորտում, այսինքն ներդրում չունի, նա ընդամենը հարկեր է հավաքում այդ ոլորտից, Եվ որքանով ես հասկանում, այդ ամենը արվում է շատ ցածր մակարդակով, ինչ որ մարդիկ են հավաքվում, հիմնականում Իսրայելի պաշտպանական բանակի սպաներ, որոնք գնում են թոշակի, եւ իրենց այդ մեծ թոշակով ինչ որ երիտասարդներ են հավաքում, եւ այդ երիտասարդները սկսում են գրել ծրագրեր, սկսում են աշխատել, հա, ու ես երի եմ ասում, ես մասնագետ չեմ, կարող եմ սխալ արտահայտել։ Բայց դիք մեր մասնակցությունը գալ է գազի հոնդերն, չելու որ այդ Իսրայելի բանակի մեջ եղած աշխատանքը ինչպես կլանդարան։ Այո։ Բեդուչինը գոհոկա զինվորական ինդասին, զինվորական տեխնոլոգիան, բանակի տեխնոլոգիան։ Սա հոնդերը եւ 5 տարի իրենց կսահմանապակի, ասեւ ասիա նորարությունը մի այն բանակը գնա օգտագործել։ Անգևեջ ազատ գացայի։ Չեմ այդ սպաները ան երդասատները ո բանակը շատը, սկիզ իրենք շշչամը բեդուչան գոմե ֆանդը ստացած մի անգաշխադին զինվորական կծով։ Վերջն է, որ իրավունք ունենան իրենց նոր ստեղծածները հանել դուսը եւ սիվիլ բաներով մեջ կոզածել եւ ահագին ընկերությունները ստեղծված են Իսրայելի մեջ այսօր, որոնք թե անգախ են մեկ մասը, թե միանան միջազգային գազմագերպությունները ու ԵՖԿ-ին, ադով գահաճում են շատ։
Ես գիտեմ, որ նույնիսկ օրինակներ կան, երբ որ այդ երիտասարդները մի քանի հոգով ծրագիր են գրել, որը վաճառվել է հետագայում ԱՄՆ-ին 1 միլիարդ դոլարով։ Այսպիսի գումարներ կան այդ շուկայում։ Մենք չենք կարող այդ նույն մոդելը կիրառել Հայաստանում։ Կարող ենք։ Չի՞ մեզ խանգարում։ Աշխատանք։ Չենք ուզում աշխատենք։ Չենք ուզում աշխատենք։ Ոչ միշտ, պետք է ավելի գեծանանք։ Այսինքն, այս ուղղությամբ մենք ունենք մեկ խնդիր, ինչպես ես հասկանում եմ, դա կրթությունն է, պետք է կրթությունը ավելի շատ զարգացնել։ Իսկ նպատակային թիրախային որ ուղղությունները կարող եք նշել։ Մարզերում պետք է դա արվի։ Որովհետև որքանով ես հասկանում եմ, մարզերում այդ աշխատանքը չի տարվում։ Ճիշտ, ճիշտ։ Քան քիչ հաշիշեցի, որ դրոշներն կսկսի։ Դրոշները մեջ է որ քիդական STEM, STEM-ը քիդեք ինչն է։ Քիդական նյութերու մեջ մասնակցությունը։ Այդ դիգա գանուխեն կսկսվի։ Եվ այդ միան Երևանի դրոշներն ով չի չենք բավարարվի։ Պետք է ամեն մազերում մեջ լա, ամեն մեքյուրի մեջ լա։ Այսօր դեպս դժվար է ֆիզիկաբես հոն հասնելը ամեն ուսուցիչ, ամեն լաբորատուար, բայց այսօր էլեկտրոնիկ ուսուցում կոյություն ունի։ Գտնաս հերավար, ներ պետք է գած այսօրվա գտնաս նոր ծևերով կու լաբորատուար դնել, կու տելեֆոնիդ վրա, iPad-ի վրա, ագնոցիդ մեջ։ Սո ամեն ինչ կարելի է հասցնել ամենահերու գետերում։ Եթե գցանք մենք դրոշներու գրթությունը հերավար ուսուցմամբ, էլեկտրոնիկ տեխնոլոգիով ադիսորվեցնել, գտնանք ահագի մատ պատրաստել եւ անոն կան եւ սկսին հարաճանալ եւ զուանալ։ Այսօր շատ սահմանափակ են անտիվերը, որոնք եթե այսօր նայես մերկով աշխատողներուն ամեն մեկը ուրգի է գազը, սահմանված դեղ է գազը, ամեն Հայաստանին չեն, ոչ այլ սպիրկ մեջնում ներկայացի շատ։ Օրինակ հենց ձեր ընկերությունը ինչ պլաններ ունի, որպեսզի ընդլայնի այս համագործակցությունը, ընդլայնի կրթական ծրագրերը եւ ստանա այդ աշխատողներին։ Մենք նոր չէ, մոտ 15 տարի է արդեն, սկիզբս 21 համալսարանի հետ Պոլիտեխնիկի հետ աշխատել եւ ստեղծեցինք ջոմա, իր բնական ջուրեն զկովը, չիպերու դիզայնի համար շարերական ջոմա, որում մեջը թե բակալորիոսի, թե մագիստրոսի, նիև թե դոկտորագանի ունենք աշակերներ, որոնք այդ գծով ուսանողներ, որ այդ գծով գուկան գվադաստվին և գզորանան, բայց մեկ համասանի հետրատ, հետո պավարաս չեին թիվերը, ուրեմն պետական համալսարանին հետ, երբական համալսարանին հետ, սլավոնական համալսարանին հետ, նույն բանը փորձեցինք ծրագրել, եղավ, եւ ամեն տարի ամենեն մենք ունենք ուսանողներ, որոնք գավարդեն, հետաքրական անե որ նույն ուսանած ադենին արդեն գսկսին որոշ չափով, որոշ քանակով աշխատել ընկերության հետ, որպես ինտերներ, հետո իրենց կանենք նման բանով, վերջը անշուշտ ազատություն ունին իրենք մերկով աշխատելու կամ ուրիշ տեղ տալու, բայց հայրավոր անցի կպատրաստենք դարեգան եւ անոնք քիչ-քիչ աշխատեն։ Եթե չնենք, այդ գանուխեն բաց կունենանք։ Ուրեմն գանուխեն համալսարանի մեջ մտածենք եւ շարունակական պատմակը, որ աշխարհի ուրիշ տեղ չի գա իսկ, թե համալսարանական ուսումը եւ աբակայի կուրսը մեջտեղին բաց չի գա։ Սկիզբին ասենք իրար միացած են, թե ուսումը դգնես եւ անմիջապես կսկսես ադատողը լալ եւ առաջին օրեն իսկ օգտագործնել, քանի որ ադատողականություն եւ ուսումը իրար մոտ է ցուցած են շատ լավ ձեւով։ Եվ վերջի հարցը, պարոն Զորյան, ի՞նչ կոնկրետ խոչընդոտներ կան, որոնք դուք կուզենայիք, որպեսզի այդ խոչընդոտները վերանան, կոնկրետ ձեր աշխատանքին վերաբերող, որպեսզի դուք հնարավորինս շուտ կարողանաք ձեր բիզնեսը օնլայնել ի բարօրություն նաեւ այդ թվում նաեւ Հայաստանում։ Հա, այսօր շիրակը մեր բնակավարը բավական աճի մեջ է։ Այսօրվա գծով խոչընդոտ շատ չենք տեսնար։ Միակ խոչընդոտը այն է, որ որոշ երկիրներ, մինչև հիմա միշտ մեր ինդուստրիան եղած է գլոբալ, դերմա ասկնես, միստեղ անգնես, հոնգ արգես, մեկ խումբը միսին կղրգե և այլն, այսօրվա վիճակի մեջ խոչընդոտը, որ Հայաստանի հետ կապ չունի ուղղակի, բայց կստեղյալ Հայաստանի վրա, միջազգային deglobalization գսենք, գլոբալը գպաժնվի գոր մասերու, ամերիկան ինքները գուզե, Չինաստանը իր գուզե, Եվրոպան զատ գուզե, ճապոնցիներ միան ճապոնի համար, սո էլեկտրոնիկայի տեխնոլոգիան, միկրոէլեկտրոնիկան գղզիանա գոր դա պետերեր, եւ որ գղզիանա, այն ադեն մեկ դեղ պատրաստած միստեղ չես կնա օգտակարել։ Ես եթե ամերիկայի մեջ ծրագիր ունիմ, Հայաստան բերելու դժվարություն ունենամ, եթե Կորեայի մեջ որոշ նոր տեխնոլոգիա մտածեմ գոր, Հայաստանի մեր խումբին հետ բաժնելու հաց կունենա։
So mezi amenamets khochuntsod aisova ad global khankarvilne yev gghziatsum ne mikroelektronikai dar pe degero mech. Am megergir akin kumar gzaxsego vor inknapavla. American yed inknapavla, bechunena Taiwani, bechunena Chinastani, bechunena Korea. Yevroban inknapavla lo amar aisov mez bidje une mikroelektronikai hamar trazen 43 miliard euro vor besi pavarar irenk stelzen irenk petki aznera. Japonii irene. Մեր խնդիրը գլոբալիզացիան է ընդհանուր եւ տրանսնացիոնալ կորպորացիաների գոյության փաստը։ Կոզակցիլը։ Կամ մենք մեր դրզին չենք նստել, քիչու մեծ չենք աճապ, մենք մեր դրզին ստեղծելու, ու ամեն ուիշնեու հետ պիտի կոզակցենք, եթե ամեն մեկը դրզի եւ հետենս չի կոզակցի, չլար։ Շատ լավ, պարոն Զորյան, շատ շնորհակալ եմ ձեզ, որ եկաք մեր հյուրը։ Խցեմ։ Մեր հերթական հարցազրույցի հյուրներ, Synopsis Armenia-ի ընկերության նախագահ դոկտոր Երվանդ Զորյանը, մենք շարունակում ենք մեր աշխատանքը եւ քիչ անց մեր հյուրն է լինելու տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Իսկ մենք գնում ենք կարճ դադարի։ Մանրամասները շարունակում են իրենց աշխատանքը առաջինի եթերում հերթական հարցազրույցով մեր հյուրն է տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Բավականին դժվար, բայց կարճ հարց, որից մենք սկսենք մեր զրույցը։ Ինչ է կատարվում մերձավոր արևելքում։ Ой, շատ բարդ է, շատ ձեր կարճ հարցին նման կարճ կերպով պատասխանելը։ Մերձավոր արևելքը փաստացի այսօր ուրեմն կանգնած է շատ մեծ տարածաշրջանային պատերազմի շեմին, այսինքն աշխարհակարգի փոփոխության պրոցեսը, որն իրեն զգացել է տարիս միաժամանակ մի քանի տարածաշրջաններում Եվրոպայում, հասել է մերձավոր արևելք, այո, հասել է ամենապայթյունավատանք տարածաշրջան, այսինքն եթե Եվրոպայում պատերազմը կամ ուկրաինական պատերազմը 1.5 տարի ավել ձգվելով որոշակիորեն խարխլեց կայունությունը աշխարհի տարբեր տարածաշրջաններում, այդ թվում նաև մեր տարածաշրջանում Հարավային Կովկասում, ապա այնիշ տեղ ունենում մեր ցարարքում կարող է պայթեցնել ամբողջ աշխարհը, եւ դրա վտանգը բավականաչափ մեծ է, թվում է թե լոկալ բնույթի հերթական հակամարտություն է ակտիվացել, բայց այդպես չէ, բնավ այդպես չէ, որովհետև այդ ակտիվացման խորքում բովանդակային առումով շատ կարևոր խնդիրներ են, մասնավորապես Իսրայելի կողմից եւ գուցե նաեւ նրա արտաքին հովանավորների կողմից նոր ձևավորող աշխարհակարգում օրակարգային հարց, այլևս միջազգային օրակարգային հարց չթողնել Պաղեստին պետության ձևավորման հարցը, որը մնացել էր նախորդ աշխարհակարգից, հա։ Ուզում են փակել այդ հարցը։ Այո, ուզում են փակել։ Իմ գնահատմամբ Իսրայելը փորձում է օգտվել այս իրավիճակից եւ ընդհանրապես կարծես թե դուրս թողնել այս խնդիրը միջազգային օրակարգից։ Սրան միտված քաղաքականությունը, ընդ որում զուգահեռ նաեւ հարակից այլ գործընթացներով Իսրայելը դարձյալ փորձում է այս գործընթացին զուգահեռ նաեւ թույլատրել իր տարածաշրջանային թիվ 1 հակառակորդի Իրանի դիրքերը եւ ռազմավարական ազդեցությունը տարածաշրջանում, այսինքն իրեն, այսինքն Իսրայելին հարևանությամբ ներկայությունը Պաղեստինի հատկապես Գազայի հատվածում իրականացնելով նման գործողություն, որոշակի ակնարկներ անելով նաեւ Լիբանանում Հիզբալահի դեմ գործողությամբ եւ իհարկե Սիրիայում, այսինքն սա եւ բնականաբար այս նպատակներն էլ եւ այս ծրագիրն էլ եւ դրանույթած գործողություններն էլ ծնելու են հակազդեցություն, այսինքն Իրանի հակազդեցությունը, որը փորձում է կարծես թե միավորել տարբեր կենտրոնների Իսրայելին Միացյալ Նահանգների դիմակայելու համար, ավելի խոշոր կարծես թե ուժային կենտրոնների միավորել այս պահին չի ստացվել, եւ դա բնական է, եւ մերձավոր արևելքում էլ չի ստացվել, օրինակ որովհետեւ տվյալ դեպքում նման կենտրոններ են ասենք Սաուդյան Արաբիան, Թուրքիան, որոնք մրցակիցներ են Իրանին, եւ այնինչ Իսրայելն իրականացնում է նաեւ Իրանի օգությամբ, դա միանգամայն ձեռնտու է նաեւ այս խաղացողներին,
Global ուժային կենտրոններից Մոսկվայի, Պեկինի, Պարագամ եւս դեռեւս լուրջ, այսպես աջակցություն Իրանին չի նկատվում։ Բայց տարածաշրջանային երկրների մակարդակում, որտեղ Իրան ավանդաբար ունեցել է ազդեցություն, կարծես թե այդ համախոհությունը կա. Իրաք, Սիրիա, Լիբանան մասնակիորեն, Պաղեստին, հա, Եմեն, բայց դա իհարկե համարժեք չէ եւ համեմատական չէ այն ուժերին, որոնք կանգնած են հակառակորդ ճամբարում՝ Իսրայել, Միացյալ Նահանգներ, որոշ եվրոպական երկրներ եւ իհարկե տարածաշրջանային նշած տերությունների Թուրքիա, արաբական երկրներ համախոհությունը։ Լավ, համախոհությունը չասենք, բայց առնվազն այսպես ոչ ուղիղ ներգրավվածությունը եւ այսպես հերրից իրադարձություններին դիտելու այս դիրքավորումը։ Բավականին հետաքրքիր վարկած եք քաշել, պարոն Պետրոսյան, չէի լսի ճիշտ ասած միջև այսօր այդպեսի վարկած, բայց տեսեք, եթե կարծես թե ձևավորվում է կոնսենսուս Համասի ոչնչացման շուրջ, այդպես էլ կարելի է ասել, լավ, այդ Համասում չէին հասկանում այդ ամենը, երբ որ հարձակվեցին Իսրայելի վրա եւ մեծ հաշվով գործեցին յոքուտ Իսրայելին եւ այդ ուժերին, որոնք կանգնած են Իսրայելի ետևում։ Շատ լավ հարց եք տալիս։ Ես հենց հարցակման, ու առաջին օրը դեռ ինֆորմացիան ամբողջական չէր, թե ինչ, այսինքն հոկտեմբերի 7-ին, թե ինչ ուղղությամբ, ինչ մասշտաբի հարցակում է եղել։ Բայց արդեն հաջորդ օրին, երբ որ թիրախներն ու հետևանքները արդեն աստիճանաբար բացահայտվում էին, ես գոնե գնահատեցի այդ հարցակումը ռազմավարական, մարտավարական լուրջ սխալ։ Լուրջ սխալ, որովհետև նախ թիրախներ սխալ են տրված, հա, ընտրել են նաև խաղ բնակության այդ հայտնի երաշտական բնապահպանական փառատոնը, աշխարհը կոնսոլիդացվեց Իսրայելի շուրջ, որտեղ 30 ավելի քան 30 երկրի ներկայացուցիչներ կային եւ այդ երկրներից յուրաքանչյուրը գրեթե ունի կորուստներ քաղաքացիների շրջանում, սա արդեն նպաստեց իսրայելական գործողությունների լեգիտիմացիան։ Կներեք, իսկ այդ Գազայի հատվածում հիվանդանոցի ռմբակոծումը չհավասարացրեց։ Էս էլ որ տեսեք, էս էլ միանշանակ չէ, որտեղ Իսրայելը ամեն կերպ հերքում է, որ ինքն է իրականացել եւ կա դրամաբանություն։ Այլ Ջազերան հայտարարեց, որ իրենք են։ Այո, կա, կա դրամ, դրա համար Այլ Ջազերան փակում են այսօր Իսրայելում, որտեղ շատ մեծ քաղաքական պատերազմ է իրականացնում Իսրայելի ամբողջ չերիական լոբբիի դեմ։ Հիմա եթե վերադառնամ ձեր հարցին, որտեղ շատ կարևոր հարց է իրականում, իմ կարծիքով այստեղ աշխատել է իսրայելական հետախուզությունը, այսինքն իմ կարծիքով իրենք են դրդել Համասին, որ հենց այս ժամանակահատվածում հենց նման թիրախներով գործողություն իրականացնեն, որպեսզի նրանք հետո կարողանան դա օգտագործել իրենց նպատակների իրականացման համար։ Ավելի շատ, ավելի այս պահին դրամաբանական է այս սցենարը, չնայած որ Համասի տարբեր առաջնորդները արդեն սկսել են հերքել, նախասում են, որ այդ խաղ բնակության դեմ գործողությունները ինչ-որ հանցագործ տարեր են եղել, իրենց հետ կապ չեն ունեցել, հետո սկսեցին ընդունել, ասել մենք էլ մարդ ենք, մենք էլ կարող ենք սխալվել, բայց արդեն ունենք այն, ինչ ունենք, եւ դրա դեմ կա լուրջ միջազգային կոնսոլիդացիա, եւ Իսրայելը կարծես թե պատրաստ չէ կանգնելու եւ նպատակը դրել գոնե առնվազն Գազայի հատվածում ստեղծել այնպիսի իրավիճակ, ինչպիսին Հորդանանգետի արևմտյան ափում է, այսինքն վերահսկել ինչ-որ իրավիճակ, իսկ սա մեծ հաշվով ավելի երկար ժամկետ հեռանկարում հանգեցնելու է նույն, ինչպես արդեն նշեցի, Պաղեստին պետության ձևավորման գործընթացի ընդհանրապես օրակարգից դուրս մղմանը։ Ինչ է Իսրայելի գլխավոր նպատակն։ Այո, ընդհանրապես, ինձ մոտ էլ հենց առաջի օրվանից հարց առաջացավ, թե սկսեցին խոսել, որ իսրայելական բանակը պատրաստ չէր, իսրայելական հեկախոսությունը պատրաստ չէր, ու քանով ես գիտեմ, ես մասնագետ չեմ, բայց գիտեմ, որ մոտավորապես 10,000 լրտես ունի Մոսադը Գազայի հատվածում, ոնց կարող էր այդ 40 կիլոմետրանոց հատվածից լինել հարձակում, նրանք չիմանային, հա։ Միանշանակ։ Սա կարծում եմ փաստ է։ Ինչևէ, փոխենք թեման, չնայած չէ, չենք փոխում թեման, կարծում եմ թեմայի շարունակությունն է։ Թուրքիան 24 թվականին հասցնում է ռազմական բյուջեն 40 միլիարդ դոլարի, մեծացնում է 150%-ով։ Ինչի համար։ Տարածաշրջանում իրավիճակ է փոխվում, եւ նաեւ աշխարհն է փոխվում, իսկ
nor տարածաշրջանում, nor աշխարհում, Թուրքիան nor հավակնություններ ունի. Այսինքն Թուրքիայի հանրապետության nor դարը, այդպես են հրճակել իրենք, հա, այս հաջորդ հարյուրամյակը, այսինքն այս տարի նշվում է Թուրքական Թուրքիայի հանրապետության ստեղծման հարյուրամյակը, չէ, հաջորդ հարյուրամյակը իրենք հրճակել են Թուրքիայի դար. Եվ այդ Թուրքիայի դարի դրամաբանության մեջ Թուրքիան ունի ոչ միայն տարածաշրջանային լուրջ հավակնություններ, այլև գլոբալ հավակնություններ, այսինքն Թուրքիան ձգտում է դառնալու այն երկրներից մեկը աշխարհում, որը նոր աշխարհակարգում իր ոչորոշ դերն ու խոսքն ունի, դրա համար բնականաբար առանց նման կարգի պատրաստ տարածաշրջանում առաջին իր հնարավորություններով մարտունակ բանակը ունենալու այդ ծրագրի, առանց այդ ծրագրի ուրեմն նման հավակնոտ նպատակները հազիվ թե իրականացվեն։ Նույն տրամաբանության մեջ էլ, եթե շարունակենք, հա, այսօր Իրան ու Իսրայելն են գործում, այսինքն Իսրայելը փորձում է իր համար կնճիռները նախորդ աշխարհակարգից մնացած, ասացի, պաղաստինյան հիմնախնդիրը Իրանի սպառնալիքը հենց Իսրայելի սահմանին վերացնել, զուգահեռաբար Իրանն է փորձում իր բոլոր ռեսուրսների ուրեմն ներդրմամբ փորձել առնվազն գոնե տարածաշրջանային մակարդակում պահպանել նախկին դիրքերը, իսկ Թուրքիայի դիրքավորումը ինքը պատահական չէ, այսինքն մասշտաբես Թուրքիան եղել է, եթե ոչ առաջնային գծում, մինչև 2022-2021-2022 թվականները Պաղստինյան հիմնախնդրի հետ կապված, ապա գոնե Իրանի հետ հավասար իրենք պայքարել են Իսրայելի քայլերին։ Հիմա հակառակն ենք տեսնում, հիմա տեսնում ենք Թուրքիայի ավելի զուսպ մոտեցում, այսինքն Թուրքիան կարծես թե մի կողմ է քաշվել, թողնում է, որպեսզի իր տարածաշրջանային մրցակիցները այսպես պարզեն հարցերը, իսկ նրանց միջև բախումներից կամ անգամ թեկուզ այս ռազմավարական մրցակցությունից երկուսը բնականաբար թուլանալու են, իսկ արդյունքում օգտվելու են Թուրքիան։ Համասը Թուրքիայի Էրդողանի համար ի՞նչ է այսօր։ Համասը Թուրքիայի համար միշտ եղել է այսօր, այսօր եկեք ասեմ ի՞նչ է եղել եւ հիմա ի՞նչ է։ Համասը եղել է, Թուրքիան եղել է Համասի առանցքային հովանավորներից մեկը, որովհետև գաղափարական առումով սունիական ուրեմն արմատական խմբավորում է գաղափարական տեսանկյունից, եւ նրա գաղափարները մուսուլման եղբայրներ այդ արմատական խմբավորման գաղափարներն են, որն էլ իր հերթին դարձել գաղափարապես շատ մոտ է Թուրքիայում իշխող վարչակարգի, Էրդողանի, ԱԶԿ-ի և նաև կատարում իշխող թագավորական Էմիրի ընտանիքի գաղափարախոսությանը։ Գնահատաբար գաղափարական առումով, ֆինանսական առումով այս երկու երկրներն են հիմնականում եղել հովանավորները։ Հիմա տեսեք, վերջին երկու տարիների ընթացքում, երբ որ Թուրքիան սկսեց կարգավորել հարաբերությունները Իսրայելի հետ, նա թուլացրեց իր ազդեցությունը Համասի վրա։ Հիմա այն ազդեցությունը կամ այն կապը երկու երկրների միջև չկա, որը կար ենթադրենք վերջին 4-5 տարիների ընթացքում, որովհետև տեսեք, նաև մեր լրատվադաշտում հաճախ է սխալ թուրք կարծիք շրջանառում, որ Համասը Իրանի հովանավորյալն է, բնավ այդպես չէ։ Նույն սիրական կոնֆլիկտի ժամանակահատվածում 2010-ականների սկզբին Համասը, որը ներկայություն ուներ Դամասկոսում և փաստացի Սիրիան համարվում էր այս կազմակերպության կարևորագույն ուրեմն կենտրոններից մեկը, Համասը դուրս եկավ Բաշար Ասադի վարչակարգի դեմ, նույնն է, որ Իրանի շահերի դեմ, և դա չէր կարողանել առանց Կատարի, առանց Թուրքիայի ուրեմն ցուցումների, հա, սունիները շիաների դեմ, այո, այո, այսինքն այստեղ պետք է միանշանակ ֆիքսել, որ Համասը, Համաս Իրան կապը գաղափարական առումով այնքան ուժեղ չի եղել երբեք, որքան Թուրքիա Համաս կապը եւ Կատար Համաս կապը։ Եվ հիմա եթե պատասխանեմ ուղղ ձեր հարցին, Համասը մի գործիք էր, որն օգտագործվեց անցած 11-ի ընթացքում,
Եվ հիմա առաջին դեպքում էլի առաջնային պլան կգա, բայց հիմա դա Թուրքիային պետք չէ։ Այսինքն գործիք է, բայց հիմա ոչ առաջնային օգտագործում, որտեղ նշեցի, Թուրքիան փորձում է օգտագործել այս իրավիճակը ոչ թե կոնֆլիկտային մակարդակում ինչ որ խնդիրների մեջ ներքաշվելու, զուգահեռաբար Իսրայելի հետ պրոբլեմ ունենալու, Միացյալ Նահանգների այլ հակառակ օգտվել այս կոնֆլիկտային իրավիճակից կողքից հետևելով և ճիշտ ժամանակին վերադիրկավորվելով, ուրեմն առավելություն վերցնել բոլոր մոտավորապես նույն սկզբունքով, ինչպես համաշխարհային պատերազմի ժամանակ խաղում են Միացյալ Նահանգները, հետևում էր թե ինչ էր կատարում Եվրոպայում, Եվրասիայում, հետո պատերազմից հետո ինքը մտավ խաղի մեջ և դարձավ դոմինանտ գերտերություն։ Հարցերը իրականում շատ-շատ են, ես գիտեմ ձեր ժամանակը ցավոք ստի քիչ է, տան վերջի հարցը, եթե մենք շարունակենք ձեր վարկածը, ստացվում է, որ տրամաբանությունն են փորձում հասկանալ բոլոր այցերը, որոնք տեղի ունեցան Իսրայել, Բլինքենի այցից սկսած, Բլինքեն, ԱՄՆ նախագահ, Գերմանիայի կանցլեր, Մեծ Բրիտանիայի վարչապետ, ստացվում է, որ նրանք ամեն ինչ անում են, եթե մենք դրան գումարենք Ֆրանսիայի և ԱՄՆ-ի նախագահների հենց երկրորդ օրը արված հայտարարությունները, ամեն ինչ արվում է, որպեսզի այս պատերազմը ունենա լոկալ բնույթ, և Իսրայելին թույլ տալ անել այն, ինչ նա ուզում է, և Իրանը, այսպես ասեմ, չներքաշվի։ Այսինքն, Իրանի հաշվին մեծ հաշվով այս խնդիրները լուծի, Պաղեստինյան այդ պետության հարցը փակվի, և դա ամբողջ այդ ամբողջ ճարվում միջազգային կոնսենսուսով, և այդ ամենում, այսպես ասեմ, ջրվում է Համասը։ Ես ճիշտ եմ հասկանում դրա մասին։ Ոչ միայն Համասն է ջրվում, իսլամական ջիհադն է ջրվում, որ այ ուղիղ Իրանի հովանավորյալն է։ Իրանի դիրքերն են թուլանում, այսինքն նման մանևրներով Իսրայելի դաշնակիցները, այո, ժամանակ են այսպես ձգում, խլում, տալիս Իսրայելին, որպեսզի Իսրայելը լուծի ռազմավարական խնդիրը, իսկ այդ ռազմավարական խնդրի լուծում մի կողմից ձեռնտու է բնականաբար Իսրայելին, որտեղ այնուամենայնիվ Միացյալ Նահանգները համարում է Իսրայելի ամենակարևոր դաշնակիցը, և այնուամենայնիվ ինչ տեղ ունենում Իսրայելում, դա ուղղ կերպով ազդել է Միացյալ Նահանգներին, նաև ներքին օրակարգի վրա, չմոռանանք, որ առջևում ընտրություններ են, և դա է պատճառ, որ նաև դեմոկրատական վարչակազմի առաջին դեմքերը շտապեցին Իսրայել, որտեղ դա, այսինքն այլ պահվածքը բացասական ազդեցություն ունենալու ուրեմն ընտրական գործընթացներ, որտեղ եթե դիցուկ դիտարկում ենք, որ Բայդենի հակառակորդներ լինելու, օրինակ Թրամպը, Թրամպի օրոք Իսրայելը ռազմավարական լրջագույն ձեռքբերումներ ունեցավ, նույն Աբրահամյան համաձայնագրերը, Երուսաղեմը մայրաքաղաք ճանաչելու հարցը, այսինքն այստեղ միանշանակ, եթե Բայդենը այդ աջակցությունը, Բայդենի վարչակազմը այդ աջակցությունը թույլ չտար, դա կարող է ներքին օրակարգում լրջագույն խնդիրների հանգեցնել։ Հիմա եթե գամ տարածաշրջանի մասով, եթե այնուամենայնիվ հարևմտյան դերակատարները կամ Իսրայելի դաշնակիցները կարողացան հասնել նրան, որ Իրանը չներգրավի պատերազմը և լոկալ այս Համաս-Իսրայել տիրույթում Իսրայելը լուծի իր խնդիրները, դա նաև ռազմավարական հաջողություն կլինի հենց արևմտյան երկրների համար, հաշվի առնելով Իրանի դիրքերի թուլացմանը, որտեղ միանշանակ դա հանգեցնել է Իրանի դիրքերի թուլացմանը, և Իսրայելի հաջորդ թիրախները արդեն լինելու են իր հարևանությամբ իրանական միս պրոքսիները, նույն Հիզբալլահը, Սիրիայում հովանավորալ կառույցները, որոնց հարցերը շատ ավելի հեշտությամբ կլուծվեն, քան ուրեմն քան Համասի հարցերը կամ Պաղեստինյան խմբով, ինչու, որտեղ գոնե Պաղեստին պետության ստեղծման մասով կա միջազգային համախոհություն կամ միջազգային բանաձև դեռևս 1947 թվականին ընդունված, և այստեղ միջազգային իրավունքին դեմ գնալ ավելի բարդ է Իսրայելի համար, քան զուտ ինչ-որ հակահաբեկչական ինչ-որ գործողություն իրականացնելը։ Հասկանալի է, շատ շնորհակալ եմ ձեզ ձեր վերլուծության համար, դուք անձամբ պատասխանեցիք անձամբ ինձ հուզող հարցերին, հույսով եմ հնարավորություն կունենանք շարունակել այս հասարակությունը, շնորհակալություն։ Մեր հերթական հյուրն էր, մեր հարցազրույցի հյուրն էր տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը, իսկ մանրամասները այսօր ավարտում են իրենց աշխատանքը, կհանդիպենք։